Գիտության և գործարարության օրեր 2022 Հայաստան։ Հարգելի հյուրեր, հարգարժան ներկաներ, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մեկնարկում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության նախաձեռնած Գիտության և գործարարության օրեր 2022 միջոցառումը։ Ողջույնի խոսքով հանդես կգա Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար, միջոցառման մոդերատոր Վահան Քերոփյանը։ Համաժողովի հարգարժան մասնակիցներ և հյուրեր, սիրելի բարեկամներ, տիկնայք և պարոնայք։ Թույլ տվեք իմ և էկոնոմիկայի նախարարության անունից շնորհավորել բոլորիս Հայաստանի տնտեսական կյանքում այս նշանակալի միջոցառման մեկնարկի առթիվ և մեծագույն ոգևորությամբ ողջունել հունիսի 13-ին Երևանում մեկնարկած Գիտության և գործարարության օրեր 2022 միջոցառման շրջանակներում այսօր այստեղ անցկացվող նույն անվամբ խորագիրը կրող այս համաժողովը։ Այս համաժողովը հիանալի հնարավորություն է գիտության և գործարարության փոխգործակցության զարգացման, գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտման, մտքերի փոխանակման, Հայաստանում այդ ուղղությունների զարգացման նոր հնարավորություններ գտնելու համար։ Ուրախ եմ, որ այսօր հնարավորություն է ստեղծել արհեստավարժ մասնագետների հետ քննարկելու թերևս ամենապահանջված, ամենախորքային և ամենահեռանկարային թեմաները։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մոլեկուլային կենսաբան, նյարդաբան, բժշկագիտության 2021 թվականի Նոբելյան մրցանակակիր Scripps Research Institute-ի պրոֆեսոր Արտեմ Փաթապուտյանին հրավերս ընդունելու և այսօրվա միջոցառմանը մասնակցելու համար։ Եկեք ողջունենք իրեն։ Ոգևորությունս կրկնակի է, որովհետև այսօր մեզ հետ են նաև ռուսական տնտեսագիտական դպրոցի ռեկտոր Ռուբեն Յենիկոլոպովը, սոցիոլոգ, հրապարակախոս Աբու Դաբիի Նյույորքյան համալսարանի պրոֆեսոր Գյորգի Դերլուգյանը, Կանարյան Տեներիֆե կղզու աստրոֆիզիկայի ինստիտուտի պրոֆեսոր Ստարմուս փառատոնի համահիմնադիր Գարիկ Իսրայելյանը, Կրիսպ ընկերության համահիմնադիր և տնօրեն Դավիթ Բաղդասարյանը, Սինոպսիս Հայաստան ընկերության նախագահ, Սինոպսիս ընկերության գլխավոր ճարտարագետ Երվանդ Զորյանը, ինչպես նաև Թումոս Տեխսարար տեխնոլոգիական կենտրոնի հիմնադիր և տնօրեն Մարիդու Փափազյանը և համաշխարհային ճանաչում ունեցող այլ գիտնականներ և բիզնեսմեններ։ Աշխարհահռչակ այս մասնագետների հետ շփումները լուրջ խթան կհանդիսանան գործարարների, գիտնականների և երիտասարդ մասնագետների համար, ինչպես գործունական նոր գիտելիքների ձեռքբերման, այնպես էլ հետագա հնարավոր շարունակական համագործակցության համար։ Անհերքելի է գիտելիքային տնտեսության կայացման անհրաժեշտությունը յուրաքանչյուր երկրի զարգացման համար։ Հայաստանի ապագան ևս տեխնոլոգիական զարգացման, գիտելիքային տնտեսության կառուցումն է։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը գիտելիքային տնտեսության կայացումը դիտարկում է որպես մեր երկրի տնտեսության զարգացման ամենակարևոր առաջնահերթություն։ Հայաստանը ներկայումս հնարավորությունների երկիր է, ժամանակակից կրթված, աշխատասեր մարդկային կապիտալով, բազմաթիվ երկրների հետ համագործակցության տարբեր ձևաչափերով։ Գործարար միջավայրում գիտահետազոտական բաղադրիչի ինտեգրման, նորարարության և գիտատար ձեռնարկությունների խթանման և աջակցության մեխանիզմների ներդրման, ինչպես նաև տնտեսական աճի ապահովման գործում մենք հատկապես կարևորում ենք պետություն և գիտություն գործարար համայնք կապը։ Պետք է ուժեղացնենք մեր գիտական հաստատությունները, համախմբենք գիտական ամբողջ ներուժը և միասին զարգացնենք մեր երկիրը։ Նշված գործընթացի առավել արդյունավետությամբ կազմակերպելու և խնդիրների լուծման ճիշտ բանաձևերը գտնելու համար անհրաժեշտ է մեր բոլորիս ջանքերի համախմբումը։ Գիտելիքի վրա հիմնված տնտեսության կառուցելու մեր տեսլականը միանգամայն հիմնավորված է։ Մենք շարունակաբար խորացնելու ենք գլոբալ տնտեսության ինտեգրվելու գործընթացները, աշխարհին առաջարկելով մեր մտավոր կարողությունների արգասիքը, իսկ աշխարհում հայ գիտնականների և ինովատորների ներդրումները, որոնք բեկումնային են եղել մարդկության առաջընթացի համար, հայտնի են բոլորին։ Մեր առաջարկն է Հայաստանը դարձնել տեխնոլոգիական կենտրոն, որտեղ մարդիկ կարող են սկսել իրենց բիզնեսը կամ կաշխատեն աշխարհի համար։ Համոզված եմ, որ գործարարություն և գիտության օրեր 2022 միջոցառումը լուրջ խթան կհանդիսանա բիզնեսի և գիտության
համագործակցության զարգացման, գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտման, նոր նախաձեռնությունների քննարկման եւ իրականացման համար։ Վստահ եմ, այսօրվա հանդիպումը մեծապես նպաստելու է մեր երկրի հետագա զարգացմանը։ Թույլ տվեք այսքանով ավարտել խոսքս եւ կրկին ողջունելով համաժողովի բոլոր մասնակիցներին, մեզ բոլորիս մաղթել արդյունավետ աշխատանք եւ հեռանկարային համագործակցություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մեր առաջին պանելային քննարկման մասնակիցներն են Երվանդ Զորյանը, Սինոպսիս կորպորացիայի գլխավոր ճարտարապետ եւ վիցեպրեզիդենտ, ինչպես նաեւ Սինոպսիս Հայաստանի նախագահը։ Համեցեք։ Քերլին Գեգինաթը Համաշխարհային բանկի Հայաստանի երկրի ղեկավարն է։ Բարի գալուստ Քերլին։ Գյորգի Դերլուգյանը Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր է։ Համեցեք Գյորգի։ Դավիթ Բաղդասարյանը Կրիսպ ընկերության համահիմնադիրն ու գործադիր տնօրենն է։ Անի Մարկոսյանը Նոյմեդ կորպորացիայի համահիմնադիր եւ գլխավոր գիտական ղեկավար։ Ես թերևս կսկսեմ Գյորգիից։ Ինչպես ասի, Գյորգի Դերլուգյանը Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր է եւ ինքը հիմնականում դասավանդում է, սովորեցնում է, թե ինչպես է պետք ստեղծել ժամանակակից պետություններ, հիմնականում արաբական երկրների կառավարող ընտանիքների երեխաներին, բայց նաեւ աշխարհի տարբեր երկրների ուսանողներին։ Իր հիմնական հետազոտությունները վերաբերում են սոցիալական էվոլյուցիային։ Մեր թվարկությունից առաջ 21-րդ դարում առաջին գերտերություններն են հայտնվել։ Հնագույն Սկանդինավիայից մինչև հինավուրց Եգիպտոս եւ պրոֆեսոր Դերլուգյանն ուսումնասիրել եւ պարզել է, թե ինչպես են ֆինանսավորվել եգիպտական բուրգերը, թե ինչպես են հին դանիացիները զբաղվել բրոնզի առևտրով, որի համար վճարել են կաթու պանրով։ Ըստ իրեն, անիվը հայտնագործվել է Ռուսաստանում։ Հիմնական հարցը այն է, թե ինչ են որոշ երկրներ հարուստ, իսկ այլոք աղքատ, բայց ավելի կարևոր հարցը, թե ինչու աղքատ երկրները համարյա երբեք չեն դառնում հարուստ։ Գյորգի, արդյոք ամեն ինչ այդքան անհույս է, թե կա բեկում մտցնելու հնարավորություն։ Խնդրում եմ պատմեք վերջին բացառությունների մասին եւ նշեք, թե ինչ են նրանք ջարդել պատմության սովորական ընթացքի մեջ։ Համեցեք։ Thank you. This is one of the damned questions of social science. It's the founding question, in fact, for us. It goes back to Adam Smith, Karl Marx, Max Weber, 200-300 years ago, when they first noticed, that some countries were doing much better off than others, and those countries had more technology. Technology from the very beginning was related to modernization, and let's be open about it. It's a geopolitical imperative. Your country was going to have steel mills and advanced factories capable of producing artillery and the engineers necessary to run such factories, and the medical system and the educational system, and theaters, once in a while, necessary to create the environments for such engineers. Or those countries which already have all that would come into your country uninvited. One of the prime examples are Korea, for instance, and Japan. They're next to each other. In 1850, they look pretty much like two East Asian, very old, established civilizations. 50 years later, by 1900, Korea is becoming a colony of Japan. We studied these kind of difficult questions, how did this happen, why Poland and Germany are next to each other and yet they're so different. Are there any examples? Until recently, there were very few examples actually of anybody catching up. Frankly, number one was Germany. It was not even called Germany, it was Prussia in the 19th century.
And we saw how government intervention, and it was government intervention, establishing the first universities, research universities in the world. And I'm sorry, every time it takes almost a lecture, because you have to explain that Oxford and Cambridge, with all my deep respect for those institutions, were not real universities until 20th century. By the way, none of them had an engineering department until the 1920s. Would you be surprised? They were philosophical schools, predominantly, juridical, very medieval. The first real university was founded in Berlin by the brothers Humboldt in 1810, and guess why? Because it was a reaction to Napoleon's invasion. It was the way Germans did their homework, responding to the occupation of their country. I can name many such examples, but not many, but almost all of them would be related to war and grave danger to national societies. So at least one such terrible condition is being met in Armenia right now. So this is possible. It's very difficult to move a country. However, it was done in the 20th century. It was done together with the Soviet Union. It was very much a Germanic style modernization with the military leading the edge. However, let me, especially in the morning, to wake you up and cite a joke. This is Soviet Academy of Sciences in the 1970s dividing the budget. And everything goes to atomic science and more atomic science. Just like today it would go to nanotechnologies probably. And academician Israel, great historian, stands up and says, colleagues, I realize that motherland really needs atomic science. But the thing is that atomic scientists, before going to bed, like to read some history. So this is what we produce. Please give something to humanities too. So thank you very much. I think it's possible, and we try to do, so we have books I can gladly share, so you can read something before going to bed, and maybe it helps you to think about the future. And a follow-up question, but in Armenian. Մի հոդվածում դուք գրել եք գիտությունը սոցիոմորֆ է։ Այս բարդ բառը նշանակում է, որ ցանկացած գիտություն նման է այն հասարակությանը, որտեղ այն ստեղծվել է։ Գիտական խնդիրների հարցադրումն ինքնին, այն թե ինչ են գիտնականները փորձում պարզել իրենց հետազոտություններում, ուղղակի կախված է իրենց հասարակության մեջ տիրող տրամադրություններից, որը կարող է ստանալ կառավարվող էլիտաներից կամ ընդդիմադիր հակաէլիտաների կողմից ուղղակի պատվերի տեսք, կամ կարող են ընդհանրապես տեղավորվել ժամանակի ոգու մեջ։ Կարող եք ավելի շատ բան պատմել այս մասին։ Ես օրինակ հետևում եմ, թե ինչպես են հայ գիտնականներն ու ընկերությունները ջանքեր գործադրում դրոններ ստեղծելու հարցում, ինչպես նաև Հելմուտ եղբայրների արածը, ու ձեր պնդումը ինչ շատ տրամաբանական է թվում։ Ընտրեմ։ Thank you. Again, you will have to hold me by hands and my tongue. My son complains usually that every time dad starts speaking, he lectures. I said, well, I'm professor. My son, by the way, is, you might have noticed, another Armenian to win an Oscar. He's a filmmaker, this spring, but in very small category, in documentaries. Let's take Armenia, actually, as an example. There was no country, well, Yerevan, or what around Yerevan, as you all know, in 1918. And yet, within just a few years, there was an efflorescence. And this is very important, efflorescence of science and arts at the same time. Let me remind you what you know anyway, but sometimes it's very useful to connect the dots on the picture. This beautiful city was designed by Alexander Tamanyan, the architect, and I'm proud that he is of exactly the same origin as I am. He's from Yekaterinodar or Krasnodar. His father was the scribe of Kuban Cossack host.
Then came Marty Rossarian from Rostov on Don, as you probably all know. His wife was from a very prominent family connected to Lanseria painters in St. Petersburg. And people from Tiflis, of course, massively, Baku, Shushi, Moscow, Paris, Alexandria and Cairo. This was a society of refugees at some point. Very much like my wife's grandfather, who came at the very ripe age, 45, from Leipzig, where he was head medical doctor, but it was World War I and he had to flee the country at that time. He lost his family. He married a girl who was massively, hugely younger than him. She was 16 years old. Her parents were killed in genocide. So you know many of such stories. I'm sure they are also your stories. These were the people who built the country in very different conditions, yet they built it. And there was a huge outsized presence of that small Armenia in 20th century world. It is very important. My job is not to sing praises. I'm not a poet. I always say that poetry is to say, I wish humans could fly. That's beautiful. It's necessary to be said. Also at banquet table, we do it well in Armenia. But my job is more engineering. How can you take a human body in the air and preferably also bring it back safely to Earth? How could we repeat that feat in the 21st century? Could rebuild that brand? And I think, with what is happening here, what we are doing, does it strike you as something strange, that Artem Potaputyan is not from here? His work is not here. He donates his medal to the museum here. What is at work here? I can tell you as a sociologist, it's nationalism. What am I doing here? I had a wide choice of places to live. I chose to live in Yerevan. I'm very proud. I walked this morning to this location because I live actually across the street here in Yerevan. My wife is Yerevanci, she comes with a wonderful big family. I think this is the way to do it. But just families and just diaspora would not be enough. We need institutions, and there I might intervene later. Some of you probably know that I doubt that we can build universities, actually. We all speak about the necessity of education. I doubt we can afford, at least as yet, to have as many universities as we have in Armenia now. But what would be very important is to have the schools which can bring their pupils to the level of entering the best universities around the world. I have such students in Abu Dhabi and in New York in my classes. And my hope is that they will choose to resettle back in Armenia because there will be companies like Synopsys, for instance, or there will be a National Academy of Sciences, the museum on the main square, and there will be many good schools for the future children. And as Americans call it, it's a good place to raise a family. I hope it will be such a place. Thank you. Thank you. Let's move to a person who is not suffering from nationalism today. Քերլին Գեգինատ։ Կարլին Գեգինատը համաշխարհային բանկի Հայաստանի երկրի ղեկավարն է։ Համաշխարհային բանկը Հայաստանում իրականացնում է բազմաթիվ ծրագրեր, ներառյալ կրթության ոլորտում, այդ թվում բարձրագույն կրթության եւ գիտության, ինչպես նաեւ էկոնոմիկայի եւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունների հետ իրագործում է մի շարք նորարարական ծրագրեր համաշխարհային բանկի TPQI ծրագրի շրջանակներում։ Իհարկե այդ ծրագիրը կարող է ավելի հաճելի անվանում ունենալ, սակայն ունենք այն ինչ ունենք։ Բարի գալուստ Քերլին, հաճախ խոսվում է այն մասին, որ կառավարությունները գիտության մեջ անելիք չունեն, եւ դա մասնավոր սեկտորի եւ համալսարանների անելիքն է։ Խնդրում եմ կիսվեք համաշխարհային փորձով, քանի որ մենք դեռևս առաջ ենք շարժվում սովետական ժառանգության համակարգով, որը գուցե այնքան արդյունավետ չէ, ինչպես աշխարհի այլ երկրների փորձը։ Hello? Yes. Good morning.
Thank you very much, Minister, for organizing this event and putting together such an interesting panel. I'm very privileged, I feel very privileged to be here today. I think when it comes to the role of government in fostering science and that nexus with business, there are a number of things we need to consider. High growth innovative firms are really at the center of growth in an economy. We often talk about the importance of small and medium-sized enterprises, but it's really high growth innovation firms that make up for the biggest productivity gains in a society and also in terms of employment. So they're very important and we focus a lot of our research on them. And I want to use this opportunity to talk about two things. One is the role of education policy, the other one is innovation policy. And those are two things that are under the remit of governments. When it comes to education, I think we all have to recognize that long-term growth theory tells us that very clearly growth and productivity is fundamentally about human capital. We can think as much as we want about the importance of physical capital, but it's really talent that will drive innovation and will drive growth eventually. And what we mean with that is what we find on innovation, actually, it is the IQ of a person. So finding those people in your society who have that high IQ, their access to education, because not everyone who has a high IQ actually gets a chance to get educated. And the ability then of them finding jobs afterwards that translate their skills into innovation. And so I think one thing is we discussed it earlier this morning. In order to really leverage as much IQ in the society as possible, you need a very equitable education system that gives a lot of people access. And that also means, for example, gender diversity. One of the things the World Bank talks a lot about is that women in this country are extremely educated, but they rarely go into STEM. And when they do, what we find is many don't go into the labor force. That's a huge lost pool of talent. And I'm not saying this because I'm a woman, but I've also seen other countries recognizing this as an important growth strategy, that you actually want to bring that hidden talent in your society to fruition. The other big question is, how do you support education? And so I think there the challenge is, should you, for example, spend money on supporting research labs in universities? Or should you focus more on individuals, giving them stipends so that they actually can go into the degrees and you increase that pool? And the truth is, in the long run, it is really giving individuals access to good quality education. And the emphasis here is on quality that will make a difference. But in the short run, you might have to work with your existing pool of researchers and equipping them with good laboratories and abilities to do the research is very important. And the next step is then, how do you make sure they're doing research in areas that can take the economy forward? And this has to do with the link to business. So what a lot of countries in the world are doing now, and it was initially something mostly found in high-income countries, but we see it more and more in middle-income countries, they try to create what we call push and pull factors. So that push factors to push science closer to businesses and pull factors to bring businesses closer to science. And I can speak a bit about examples from other countries like Poland or Serbia that have been very successful in doing this in the last 10 years and the results that they've created. I don't know if you want me to expand already or you have another question, Minister. I'm happy to share. My next question is exactly just continuation of what you're saying. Գիտությունը գիտությամբ, բայց հետազոտություններն ու նորարարությունները իրարից տարբեր հասկացություններ են։ Սովետական միությունը գիտական հետազոտություններով ավելի առաջ էր, քան աշխարհի այլ երկրները, սակայն նորարարության մրցավազքում պարտվեց ԱՄՆ-ին։ Բացի գիտությունից, ինչ այլ բաղադրիչներ են հարկավոր գիտությունը նորարարության վերածելու համար։ So I think, my colleague to the left, he was speaking about how war can be a motivating factor, right? But
I think there's also other examples. And so when we speak, for example, about Poland, it's the EU funding that was available that made them set up a national research center for science and development. And it had the sheer focus of bringing actually science and business closer together. So it was what we would call one of these pull strategies, to basically saying, we finance, the government of Poland, we finance with grants projects in science that have a clear business relevance. So it was forcing scientists to go out there and see what businesses in the country are interested in and trying to find that nexus. And you know, we've done actually a study of the results, and they were quite remarkable. So within 4 years, you could really see a high increase in the probability of these research endeavors to apply for patents, going from initially 15% to 60%. And a lot of the products and services that emerged were also much more likely to be ready for sale. So that's good news for the country. It creates a lot of dynamism within the research community, but it also immediately supports the business sector. Serbia is another country. They actually worked more with our financing, but they could have probably also used EU financing for this. And they employed more of a push strategy, where they created grant facilities to support businesses who were showing that they wanted to go into, use patent solutions, and they helped them with all the scientific and the technical challenges that arise when a company wants to go into this area. So that's another way of dealing with it. I think for Armenia, the challenge today is really what to do. Do you do all of these things at the same time, or do you sequence? And I think in some sense you do want to create many things at the same time. I think education policy in this country still needs a lot of support in terms of helping, for example, universities become more centers of excellence. We talked about the numbers of universities, maybe there are too many, but I think also the financing model at the moment doesn't necessarily promote excellence. It promotes getting lots of students and giving lots of students diploma. And at the same time, what we're supporting through our engagement with Ministry of Education is how do we bring already high school students closer to STEM? So what we're financing is that Ministry of Education is trying to get about 200 high schools to get more lab equipment and teaching material for STEM-related subjects, and that's very important. And at the same time, at the university level, create these grant facilities that make it attractive for researchers to look for firms who are willing to commercialize. And finally, Minister, as you know, we are in discussions with your ministry, with the Ministry of High Tech, also with the Ministry of Education and the Central Bank on can we set up a structure that creates incentives for these pull and push factors, a little bit like what we've seen in Poland and Serbia to be very successful. Երեք Կատարից վերադարձանք ու Կատարում վարչապետի հետ այցելեցինք Education City-ին ու հենց այդպիսի միջավայր էր ստեղծված, որտեղ մի քանի առաջնակարգ համալսարաններ ստեղծել էին հենց այն միջավայրը, որտեղ տեղի էր ունենում թե կրթությունը, թե նաև հետազոտական աշխատանքները։ Բայց ես կարող եմ մի հարցեր ունեմ ձեզ տալու, ինչ եք կարծում, բացի գիտության կամ բիզնեսի իրար միացնելուց, ինչքան կարևոր է այն միջավայրը, ասենք, մտավոր սեփականության պաշտպանությունը, դատական համակարգը, ազատությունների ապահովումը, որպեսզի երկրում կարելի լինի հույս ունենալ ինովացիաների համար. You're asking a very important question. So I think these things are very important, and to just pick up on the environment for contracts, right, is actually really important when a country wants to export sophisticated products, including in IT. And there is a very interesting study that was done a few years ago and published in the American Economic Review, which shows clearly that countries that have strong contract enforcement systems and also speedy contract enforcement, because one thing is you can have very good judgments, but if it takes 4 years to get them, many firms
are not willing to invest in these countries because they don't see how to enforce a complicated contract. And the more you're in science and business and in science and innovation, the more you need complicated contract arrangements. And maybe would be interesting to hear from our colleagues who are actually in that space. I would assume a lot of the contracts are in the US, right? Because you're using that system, and this is where Armenia has a great advantage. You have this diaspora that can actually create these linkages and set up businesses in the US that then benefit Armenia. But if Armenia wants to really start having these businesses, having a contract enforcement system, including intellectual property rights protection that works, is smooth and accessible for everyone, will be make a huge difference. So yes, these factors matter a lot. What I was trying to say was that study, what it found was that countries that had that system in place, they really exported sophisticated products. The countries that had weak contract enforcement systems, they were exporting basically basic resources. Մեր դեպքում մենք հենց սկզբից արտահանում ենք լավ ընկերություններ դեպի Ամերիկա, օրինակ Գրիսպը, մյուսները հենց ստեղծվելու պահին հիմնադրվում են ԱՄՆ-ում, որտեղ հենց պայմանագրերի իրացման մեխանիզմները շատ պարզ են, Դելավերը հայտնի է, հայտնի նահանգը, որտեղ ամեն ինչ շատ պարզ է, ինվեստիցիա բերել, սնանկանալ, միավորվել, IPO անել, Ճավելի ուշ դրա մասին էլի կխոսենք։ Շատ շնորհակալություն։ Դա հետաքրքիր էր։ Սինոպսիսը Սիլիկոնյան հովտի ընկերություն է, որը արդեն 35 տարեկան է։ Մի քանի տարի ինչ շրջանառվում է Նազդակում, այսօր առավոտյան ստուգեցի Երևանդ եւ տեսա, որ Սինոպսիսը այն հազվագյուտ ընկերություններից է, որ վերջին 1 տարվա ընթացքում բաժնետոմսերի գնի աճ ունի։ Եվ կարծես բավականին լավ է անցկացնում ներկա տեխնոլոգիական ճգնաժամը։ Սինոպսիսն ունի 18000 աշխատակից, որոնցից ավելի քան 1000-ը Հայաստանում են։ Երևան Զորյանը Սինոպսիս կորպորացիայի գլխավոր ճարտարագետն է ու վիցեպրեզիդենտը, ինչպես նաև Սինոպսիս Հայաստանի նախագահը։ Սինոպսիսը կիսահաղորդչային ասպարեզի ամենաառաջատար տեխնոլոգիական հետազոտություններով զբաղվող ընկերություն է, ով ստեղծում է չիպերի դիզայնի համար գործիքակազմ, որով հնարավոր է ստեղծել աշխարհի ամենանուրբ չիպերը եւ համարյա բոլոր չիպ դիզայն ընկերություններն օգտագործում են Սինոպսիսի ծրագրերը։ Ճիշտ եմ, չի ասում։ Իր PhD-ին պաշտպանել է ամերիկյան McGill համալսարանում։ Ագիր պարոն Երևան, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Խնդրում եմ մեզ պատմեք, թե ինչպիսին է գիտության եւ հետազոտությունների դերը ձեր ընկերության գործունեության մեջ, դրա շահութաբերության մեջ առավել եւս, եւ արդյոք ձեր խորը հետազոտական ընկերություն լինելը օգնում է, որպեսզի այս դժվար ժամանակներում մնաք աճող ընկերություն։ Շնորհակալ եմ պարոն նախարար, ուրախ եմ, որ միասին ենք։ Միկրոէլեկտրոնիկան, որ մասին պարոն նախարարը գիշեր, Միկրոէլեկտրոնիկան այսօր գիտեք, որ մենք տեխնոլոգիայի ողնահարն է, ողնասյուն է։ Ինչու՞։ Քան բոլոր կոդիկները, որ գործածենք մենք, լանանոկ մեր քրբանի կոդիկները, ավտոմեքենաները, սանարանները կամ դեպի դեսագի տրանսպորտի միջոցները բոլորն այլ չիպերով վրա հիմնված են։ Միկրոէլեկտրոնիկան չիպերն են, եւ միկրոէլեկտրոնիկան շատ արագ հարաճացման մեջ է։ Ամեն տարի չիպերու նորարությունը թողուտա որ այդ չիպերը գրգռաբադգվին արագությամբ եւ խդանան գես չափով, okay? Չափը գեսի գիչնա եւ գրգին արագություն գրանանք։ Եվ ասկի մենք կվայելենք 60-ական թվականների մինչեւ հիմա։ Առաջին չիպը երբ որ այնադեն ստեղծվեցավ, մեկ տրանզիստոր ուներ մեջը։ Իսկ այսօրվա չիպերը կային տրանզիստոր գացեք ունի միլիոնավոր։ Եվ քիչմը 100 միլիարդ տրանզիստոր։ 100 միլիարդ տրանզիստոր մեկ չիպի մեջները տեխնոլոգի գուզե, նորարարություն գուզե, գիտություն գուզե, պատրաստություն գուզե։ Չտանո համար է որ մեզի պես ընկերությունը չի գտնար ապրիլ, եթե չունենա իր ամեն դարվա նորարարություններու շարքը։ Ոչ թե մի անգամ նորարարություն, ոչ թե երկու անգամ։
ամեն դարի, երբ որ այդ խտացումը կգտնվի, երբ որ այդ արագությունը կգտնվի, պետք ունենք մենք նոր ծևերը գտնալու։ Այսօր 3 նանոմետրի մեջ չիպի ասեմ ինչ 3 նանոմետրը գտնակ նայել դուք, շատ բարակ 3 նանոմետրի տեխնոլոգիի մեջ այսօր։ Ներողություն, 3 նանոմետրը դա 30 ատոմի հաստությունն է, ճիշտ է։ Այո։ Ադիա քիզերն են չիպի մեջ որ կան, հա։ 1 սանտիմետր չիպի մեջը ունենք մենք 100 միլիարդ տրանզիստոր, որոնք պետք է շարունակենք կալդարի, եւս գրգնաբադգել մյուս տարի, եւս գրգնաբադգել եւ այլն։ Հիմա այս ինչու գսեմ, քանի որ գիտությունը եւ բիզնեսը իրար մեջ հերու չէ։ Գիտությունը եւ բիզնեսը, որում մասին այսօր խոսենք, իսկապես իրագապված են գամուրջողը։ Եվ Հայաստանի մեջ եւ ամենտեղ։ Մենք գերչամ մեջ այո ունենք 18000 աշխատող, այո ունենք 1000-ն ավելի Հայաստանի մեջ, բայց ես միշտ թվացեմ, որ Սիլիկոնյան հովիդեն վերջ, որ ես կաշխատեմ, առաջին ամենամեծ գետրոնը աշխարհի Երևանի մեջ է։ Երևանի մեր գետրոնը ոչ թե միայն քանակով աշխատողներու, այլ իրենց դված նորարարությամբ, իրենց դված ստեղծագործությամբ եւ անոնց օգտագործմամբ։ So բնական երևույթն է, patentներու մասին քիչ առաջ խոսենք։ Դասնյակներով patent ամեն տարի դուրս կգա Երևանի մեր աշխատանքին։ Եվ անոնք ամեն մատ գիտե մեր բնակավարի մեջը, միկրոէլեկտրոնիկայի բնակավարի մեջ լավ գիտեմ, որ Հայաստանի մեջ կլանոց մեծ կարևոր մասը։ Ուրեմն քանիկ մճի։ Հիմա երբ դիտամ իդ բահմա։ Ինչպես հոս հասանք։ Ձեր հարցումն իդ վերարտանալով։ Եվ ինչու այս ճգնաժամեն չստվեցանք։ Մենք հոս հասանք, այո, 35 տարի նորարարությունը շարունակելով, բայց մեր աշխատանքը է բոլոր նոր չիպերուն մեջ մասնակցի։ Եվ որ քանով մեկ չիպերու քանակը շատ է, եւ ես տալեն կշատնան, գիտեք դուք օրական քանի չիպ կգործածեք ձեր գործերու մեջ աշխատածադեն, յանքի ընթացքին։ Նվազագույնը 300 չիպ կգործածի ամեն մեկս, առանց սկալու։ Մեկը տելևիզիոնի մեջ, 10 հատ կոմպյուտերի մեջ, չեմ դե քանի հատ ավտոմեքենայի մեջ, ահագին օգտագործում եւ այդի միայն գրնա ավելնալ։ Չի բացիր։ Եվ ամեն մեկ նոր չիպ որ դիզայն կնենք, պետք ունենք այդ intellectual property, մտական սեփականության, մտավոր սեփականության գդորներուն, որ մենք հայտայտենք եւ software-ը։ Բնական բանն է, չեմ ուզել որ հեշտ չէ, բայց բնական է որ պետք է այդ աշխատանքը շարունակենք։ Բայց այդ աշխատանքը անելը ինչպես պետք է լա։ Պետք է ունենանք մարդուժը, պետք է ունենանք այդ գիտական միտքը ստեղծելու։ Փայփախտապար այդ գիտական միտքը Հայաստանի մեջ մենք կցանք գտնալ։ Մենք կցանք ոչ թե մեկ անգամ գտնալ, երբ որ հոսեգանք 90-ական թվականներուն բզդիկ ստարտափներ անելու, եւ վերջը սինոպսիսը ինքը բերինք 2005-ին, բայց այդ բնական այդ մտային ուժը կամ մարդու պատրաստությունը գշարունակենք անել համալսարաններուն հետ։ Խոսենք կառավարության թերի մասին։ Անշուշտ միշտ պետք ունի կառավարության հովանավորության, բայց ոչ կառավարության ուղղակի մասնակցության։ Քանի որ գրնան ընկերությունները իրենք կոզակցիլ համալսարաններու հետ գրթություն ապահովելու եւ վերջը research հետազոտություն ապահովելու եւ հոնգեալ մեր ադացանքներու մեջ adanցիկ օգտագործելու։ Ես ասք տեսնամ որպես pipeline։ Ինչ է pipeline-ը հայերենով։ Չենք։ Pipeline ասեք։ Pipeline։ Ուրեմն գրթությունը, research-ը, հետազոտությունը եւ վերջը development-ը աշխատանքը իրավ գշարունակել։ Եվ ամեն մեկ անց այս բոլորի մեջ են անցնի, բայց ասոնք իրարու գապված գամոչները շատ սահուն պետք է լան, որովհետեւ այդ ընթացքը դիրուչան պետք է։ Մենք այսօր ունենք հարց որ ունենք, չեմ ասել ես որակի մեջ է, քանի որակը կգնանք ապահովել այս ճամփով, բայց քանակի մեջ է։ Ճշմարտաբար աշխատողներու քանակը բավարար չէ։ Ոչ թե միայն մեր ընկերության, բոլոր տեխնոլոգիայի ընկերությունները Հայաստանի մեջ, գալի կգնանք հաստատել եւս բագաս ունիկ աշխատողներու։ Ուրախ եմ որ այսօր մեծ քանակով անցիկ ունենք հոս, բայց տեխնոլոգիայի մեջ աշխատողներու քանակը մենք գսենք այսօր հստակ չէ թիվը, բայց մոտ 4000 բաց դեր ունենք, որոնք չեն կնալ լեցնել։ Ձակիրներ ունենք, որոնց համար մատիկ չեն կնալ, գստիվինք պրոջեկտները ուրիշ երկիր դանել։ Չեմ ուզել երկիրներ անուն դալ այբանելու բանը չկա մեջը, բայց ուրիշ երկիրներ բավական ավելի քանակով եւ որակով մատիկ կնան դան։ Ուրեմն եթե գուզենք մենք բան անել, պետք է աշխատենք մեր քանակը բարձրացնելու եւ անշուշտ որակը շարունակել աշխատելու վրա։
Իսկ այդ քանակը բարձրացնելը միայն համալսարանով չէ։ Ինչպես կհիշեիք, այդի պետք է լա դպրոցներն սկսյալ։ Դպրոցներու մեջ STEM education այսօր ահագին բան կուտա մեզի, որ գցկե որ այդ ուսանողները ժամանակի ընթացքին հանգրվան անցնին եւ սիրելով մտնան համալսարանի իրենց համապատասխան ջուրերը եւ մեր բոլոր ընկերություններուն մեջ աշխատի։ Եթե STEM-ը զորավոր չլա, այդ քանակը տեխնոլոգիի մեջ աշխատողներուն քիչ պիտի լա եւ մենք որպես Հայաստան չի գնանք պետք է եղած ապահովել աշխատանքային տեղերով։ Հոնե որ պետք է դպրոցներուն հետ մոդեն աշխատենք եւ դպրոցներու STEM-ը ապահովենք։ Գնամ ավելի խոսել ասում մասին, եթե հետաքրքրված եք։ Շնորհակալություն։ Իմ երկրորդ հարցը սինոպսիսում կանանց մասին է։ Սինոպսիսը Հայաստանում հաջողվել է կանանց մեծ սինոպսիսին հաջողվել է կանանց մեծ մասնակցություն ապահովել։ Չքան գիտեմ, սինոպսիսում աշխատակիցների մոտ 40%-ը կանայք են Հայաստանում։ Այն դեպքում, երբ Սիլիկոնյան հովտում հազիվ 10%-ի է հասնում ձեր մոտ։ Խնդրում եմ պատմեք այս ֆենոմենի մասին, քանի որ մենք կառավարությունում դեռ դժվարանում ենք տնտեսության մյուս ճյուղերում ապահովել կանանց նման նշանակալի մասնակցություն։ Կանանց մասնակցությունը ամենքս գիտենք, որ շատ շիդակ դեր ունի մեր բոլոր աշխատանքներում մեջ։ Այո, մենք 40% ունենք այսօր Հայաստանի մեջ, եւ Սիլիկոնյան հովիտի մեր նույն ընկերության մեջ մեր նպատակը 10%-ի հասնել է։ Դարավին չենք, 9% ենք։ Սիլիկոնյան հովիտի մեջ եւ ամենտեղ գիներու տեխնոլոգիի մեջ աշխատելը ինքնին նպատակ ունի։ Ահագին նախաձեռնություններ կան, ահագին փորձեր, աշխատանքներ կան, որ անի գնանք ապահովել։ Հայաստանի մեջ թիրություն ունենք շիդակը։ Եվ այդ գուկա սովետ ժամանակին նույնիսկ։ Եվ չեմ ասեմ միայն Հայաստանի մեջ, հավանաբար սովետ միության մեջ այդպես էր, որ գիները technical բաներու մեջ, engineering-ի մեջ, science-ի մեջ միշտ դեր ունեցած են։ Բայց այդ քաչալերել պետք է եւ մնայուն բահել պետք է։ Նույնպես արիտները կան պետք է։ Ուրեմն հadoop աշխատանք անելու ենք ամենքսալ, որբեսի գիներուն պետք եղած դեղերը հայտայթենք եւ իրենք շատ շիդակ արտադրական կոզի մեջ կնանալար եւ science-ի մեջ, գիտության մեջ, նորարարության մեջ եւ development-ի մեջ ամեն ցիկով։ Բայց այլ պետք է լավ բادرաստություն։ Մենք գնենք բادرաստությունը առանց խնդրություն տնելու բոլորին, բայց training-ն է այդքա։ Training-ն է իրենց բոլոր դեսակ աշխատանքներու մեջ, training-ն է management-ի մեջ, training-ն է teamwork-ի մեջ։ Անոնք եթե դաս շատ հանգիստ ձևով գնաս լավագույն մենեջերները, լավագույն դնորենները, դիգիններ գնանալ շատ հանգիստ։ Եվ այդ գվայլենք մենք այսօր։ Ունեք տնօրեններ։ Ունենք ամեն մագարտակի ունենք, անդե որ 40%-ը միան առաջին մագարտակի երկրորդ մագարտակի չէ, բոլոր մագարտակներու մեջ ունենք մենք գիներու ներկայությունը եւ իսկապես հպարտենք։ Մենք գերության մեջ Հայաստանը որպես օրինակ ուտան, որ այդքան բարձր քանակով ունենք, բայց ես անցամբ շիդակը կողջ չեմ։ Կամ գսեմ արտադրելու համար 50-50 պետք է լանք։ Դակավին 40 եք միան։ Ու մեզնալու դերում։ Ձեզ մի հարցեր ունեմ։ Վերջին 3-4 ամսվա մեջ մեր նաև աշխատաշուկան տեխնոլոգիական ոլորտում էական փոփոխության է ենթարկվել։ Դուք գիտեք, մեծ քանակի տաղանդավոր մարդիկ են տեղափոխվել Հայաստան ապրելու համար։ Եվ ճիշտ ասած, մենք կառավարությունում հետազոտություն արեցինք McKinsey խորհրդատվական ընկերության հետ եւ առանձնացրեցինք էկոհամակարգի մեջ այն բացերը, որոնք պետք է լրացնել, որպեսզի տաղանդավոր մարդկանց համար Երևանը լինի լավ ապրելու եւ աշխատելու տեղ։ Ինչ եք կարծում, այս մարդիկ կարող են լրացնել հայկական կամ Հայաստանում արդեն գործող տեխնոլոգիական ընկերությունների աշխատուժի պակասը։ Չեմ գնալ ասել լիովին, բայց մասամբ այո։ Կամ մեր ունեցած դեղերը բավական շատ են եւ շատ ալբիտ ունենանք։ Եվ եկողները Հայաստան դարբեր երկիրները իրենց ընկերություններուն հետ կուքան։ Սա ամենքը Հայաստանի մեր ունեցած բաց դեղերը պիտի չի լրացնեն, իրենց ընկերություններն ունեն։ Բայց իսկապես գուպերեն շատ կարևոր տերմ է, որ այդքանագին բագասներ մեզի համար։ Նույնպես շատ լավ որակ ունին իրենք, եւ Հայաստանի մեջ ունիկ մեր ընկերության մեջ արդեն արած ենք
որոշ թիվ անցիկ, վստահ եմ, որ մյուս ընկերություններն նույնը հրած են, բայց արդար պետք է լանք պետք է նայենք մենք առանց խզություն տնելու, ով պետք ունի այդ position-ի մեջը, այդ անձի լավագույն տեխնազուն տնես։ Այդպես կնայենք, մենք չենք սև որ այս նախադրելի եկամ ան, լավագույն տեխնազուն հոնգ օգտագործես եւ ադիգա գուդա արդյունք։ Պիտի շարունակենք այս եմացիով աշխատել, ուրիշ կերպն պիտի ավելցնեմ, որ Հայաստանի մեջ մենք այո շատ լավ աշխատուժ ունենք, բայց բամը գբաքսի, որը մենք diversity կոչենք, բազմազանություն, այո։ Սիլիկոնյան հովիդի հաջողության մեկ մասը բազմազանության մեջ է։ Դարբեր ազգերի մատիկ եկած, դարբեր մտածելակերպի, դարբեր background-ներով մատիկ եկած են, եւ կովկովիկական նորարության մեջ բազմազանությունը կարևոր է։ Նորարության մեջ դարբեր մտածողները կովկովի բերելը հետաքրական է կարևոր է։ So ես ուրիշ օգուտունակ դեսնամ ոչ թե քանակի իմաստով, այլ երբ որ մեզի դարբեր երկիրները անցիկ ու կան կմիանան, այդ բազմազանությունը կհարստացնենք Հայաստանի մեջ։ Ճիշտ ասած, երբեմն ինձ ռուսները հարցնում են, թե ինչու ենք մենք այդքան լավ վերաբերվում ռուսներին, ընդգծված լավ ենք վերաբերվում։ Ես ասում եմ, որ մենք այնքան մոնոէթնիկ ազգ ենք, որ արդեն հոգնել ենք իրար վրա նայելուց, դրա համար ցանկացած նոր մարդուն սիրով ենք դիմավորում։ Նույն բանն է, այո, ճիշտ այդպես։ Անի Մարկոսյան, Նոյմեդ կորպորացիայի համահիմնադիր եւ գլխավոր գիտական ղեկավար։ Նոյմեդը կլինիկական հետազոտություններով զբաղվող ընկերություն է, որը գրասենյակներ ունի Գերմանիայի Էլմ քաղաքում, ԱՄՆ-ի Գլենդեյլ քաղաքում, ինչպես նաև Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Անին ավարտել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանը, համակարգչային գիտությունների թեկնածու է, 7 տարի դասախոսել է նույն համալսարանում։ Այժմ ամբողջ ժամանակը տրամադրում է բիզնեսին եւ բիզնես հետազոտություններին։ Հարգելի Անի, ինչպես հասկանում եմ, ձեր հիմնական աշխատանքը հետազոտություններն են ու դրանց արդյունքների վաճառքը ձեր հաճախորդներին։ Այս process-ում իհարկե շատ կարևոր են որակյալ հետազոտողներին աշխատանքի հրավիրելու հնարավորությունները։ Ընտրում եմ պատմեք, թե ինչպես եք լուծում այդ հարցը եւ որտեղ կա կառավարության միջամտելու կարիքը։ Շնորհակալ եմ պարոն նախարար հրավերի համար, այսքան հետաքրքիր մարդկանց հետ պանել սեսիայի անդամ լինելու համար, շատ հաճելի է։ Այո, Նոյմեդը զբաղվում է հետազոտություններով, մենք նաև դեղարտադրողների ասոցիացիայի անդամ ենք եւ փորձում ենք մեր առաջին քայլերը անենք դեղարտադրության մեջ։ Բիզնեսում ենք 2017 թվականից, բայց տենդենսը դեղերի եւ research-ի, այսպես ասած, հետազոտությունների ես տեսա դեռ 2005 թվականին, չնայած մարդկանց մեծամասնությունը դրա կլինիկական հետազոտությունների արժեքը երևի թե այս պանդեմիկից հետո սկսեց ավելի ռեալ հասկանալ, երբ որ շատ շտապ պետք էր նոր լուծում, նոր դեղեր։ 2005 թվականին ես շատ պատահաբար հայտնվեցի, երևի թե բոլորին արդեն հայտնի Pfizer ընկերությունում, սկսել եմ իմ կարիերան Pfizer-ից, հետո տարիներ հետո եղել եմ սովորական position-ում, չեմ եղել ինչ-որ managerial դերում այդ ընկերությունում, բայց բավականին լուրջ դպրոց էր իմ համար եւ հետագայում արդեն ինքս իմ ընկերություն վերած գիտելիքներս այդտեղից են երևի թե հետագայում աշխատել եմ AstraZeneca-ի հետ, աշխատել եմ AbbVie-ի հետ, բավականին լուրջ մեծ ընկերությունների հետ, բայց եկավ մի պահ, երբ որ ես հասկացա, որ արդեն 15 տարի է, որ ես այս ոլորտում եմ ու պետք է երևի թե ինչ-որ նոր քայլ անել, այսինքն կիսվել իմ ստացած ձեռք բերած գիտելիքներով իմ հայրենիքում, հայրենակիցների հետ երևի թե վերադառնալու ժամանակներ, որտեղ բավականին երկար տարիներ դրսերում եմ աշխատել, ԱՄՆ-ում եմ եղել երկար ժամանակ, Եվրոպայում, Ռուսաստանում եւ կարծում եմ, որ ժամանակն է, որ Հայաստանում էլ այդ ոլորտը եւ մարդկանց միտքը նրան, որ կլինիկական հետազոտությունները կարևոր են, հենց Հայաստան բերել եւ 2017 թվականին սկսեցինք այդ գործով զբաղվել այստեղ իմ գործընկերների հետ եւ բավականին մեծ հաջողությունների հասանք, այսօր ունենք համարյա թե 150 աշխատակից միայն Հայաստանում, իսկ Հայաստանից դուրս 30 հոգի ունենք տարբեր տեղերում, Կենիայում ունենք աշխատակիցներ, Հնդկաստանում, Բանգլադեշում, բավականին լայն տարբեր, այսպես ասած,
աշխատակիցներ ունենք եւ դա իրոք շատ է օգնում, այո, տարբեր փորձերով կիսվում են իրենց կուլտուրաներով եւ բավականին մեծ հաջողությունների ենք դրանում հասնում։ Ինչ վերաբերվում է ինչպես ենք մենք գիտնականների ներգրավում, այսպես ասած, մեր աշխատանքում, բավականին բարդ է, որովհետև Հայաստանում գիտնականների առջև դրված չեն մոդեռն հարցադրումներ, դրված չեն։ Հիմնականում ինչ են անում մեր տաղանդավոր քիմիկոսները կամ դեղագործները կոնկրետ այս ոլորտի, այդ մարդկանց առջև դրվում է հին հարցեր, այսինքն ստեղծել նույն դեղի ջեներիկները եւ այդ քիմիկներին ես շատ եմ հանդիպել դրսում, օրինակ research ընկերություններում հայ մասնագետների, որոնք այստեղից թողել եւ գնացել են, հայ գիտնականների, շատ տաղանդավոր քիմիկոսի հետ եմ 2 ամիս առաջ խոսել, նույնիսկ հրավիրել եմ հետ վերադառնա Հայաստան ու աշխատի մեզ հետ, ու ինքը ասում էր, որ մեր առաջ հետաքրքիր մոդեռն հարցադրումներ չեն արվում։ Օրինակ չենք ուսումնասիրում, չգիտեմ, մարդկանց DNK-ն, DNT-ն եւ հենց իրանց համար, իրանց DNT-ին համապատասխան ինչ-որ օնկոլոգիական պրեպարատ չենք ստեղծում, այլ զբաղվում ենք ինչ-որ հին ջեներիկների, հին արդեն գոյություն ունեցող դեղերի ջեներիկների ստեղծմամբ։ Ինչպես նաեւ բոլորս գիտենք, աշխատավարձը մեր գիտնականների այդքան էլ բարձր չի եւ նաեւ այդ ֆակտորը կա, որ իրանք հեռանում են հայրենիքից։ Ինչ պետք է անենք, պետք է հետաքրքիր նոր հարցադրումներ դնենք նրանց գիտնականների առջև եւ փորձենք հնարավորինս բոլորին հետ վերադարձնել Հայաստան, որտեղ շատ տաղանդավոր մարդիկ ունենք եւ ոչ միայն արդեն գործող, այսպես ասած, գիտնականներին, այլ նաեւ նոր այդ հետաքրքիր բարվող աստղերին պետք է մեր բուհերից գտնենք ու այդ աշխատանքը մենք անում ենք կրթության եւ գիտության նախարարության հետ հիմա բավականին սերտ ենք համագործակցում, որպեսզի ավելի թիրախային առարկաներ լինեն այն դասավանդվող առարկաները, որոնք կան, որովհետև ինչի համար է պատասխանատու բուհը մասնագետներ է ստեղծում, դպրոցում մենք ընդհանուր էրուդիցիա ենք զարգացնում, ընդհանուր ինտելեկտ ենք զարգացնում, բայց բուհը պետքա թիրախային կրթություն տա։ Մենք ունենք շատ IT ընկերություններ Հայաստանում եւ իմ ընկերությունը միակը չի, մենք էլի ունենք նմանատիպ հետազոտություններ անող ընկերություններ եւ մենք ունենք կադրային խնդիրներ, որտեղ բուհերը չեն տալիս հենց այդ մասնագետները եւ ստիպված ինչ ենք անում, կոնկրետ ես իմ կազմակերպության շրջանակներում մենք մեր դասընթացների կենտրոնն ենք հիմնել եւ անդադար դասընթացներ ենք անցկացնում Հայաստանի բոլոր մարզերում, հայտնաբերում ենք դպրոցի տարիքից խելացի երեխաներին եւ սկսում ենք իրancs հետ աշխատել այդ ուղղությամբ, որ հետագայում մենք չունենանք ոչ մի կադրային խնդիրներ։ Նաև ստորագրել ենք մեմորանդումներ համարյա թե գրեթե բոլոր բուհերի հետ Հայաստանի եւ նաև Ռուսաստանի եւ այնտեղից իրանց այդ պրակտիկա, չգիտեմ հայերենով, բայց պրակտիկայի ենք հրավիրում մեզ մոտ ուսանողական տարիների ընթացքում 4-րդ կուրսի ուսանողներին, որ այդ մարդիկ էլի թիրախային մեր կոնկրետ մեզ մոտ մասնագիտական պրակտիկա անցնեն ու հետագայում իրանց աշխատանքով ապահովում ենք։ Երևի թե այսքանը։ Ես լավ չհասկացա։ Այսինքն եթե հիմա դուք այսօր կադրերի պակաս չունենայիք, քանի նոր մարդ այսօր գործի կվերցնեիք։ Եթե կադրերի պակաս չունենայինք, իրականում մենք ամեն ամիս դրսից, որովհետև Հայաստանում կադրային խնդիր ունենք, դրսից համարյա թե 10-15 հոգի ընդունում ենք։ Ամեն ամիս մեր ընկերությունը վերջի մի տարվա ընթացքում կրկնապատկվել է։ Այս ոլորտը այն ոլորտն է, որ մեզ անսպառ ռեսուրսներ եւ կադրեր են պետք եւ մենք անդադար համ ուսուցանում ենք, համ դրսերից եթե կան համապատասխան մասնագետներ ընդունում ենք։ Այնպես որ եթե լինեն մեծ սիրով։ Երբ ես դարձա նախարար, իմ համար ամենակարևոր խնդիրներից մեկը կրթական համակարգի, աշխատաշուկայի եւ տնտեսության կապը ստեղծելն էր, որը ակնհայտորեն չկար եւ կարելի ասել, որ կրթական համակարգը մի տեսակ ավտոնոմ իրականության հետ կապ չունեցող ռեժիմով էր աշխատում։ Մենք ստեղծեցինք աշխատանքային խումբ, որը առաջի տարվա ընթացքում չհասցրեց, ասենք, լրացնել այն բացը, որը տասնամյակների ընթացքում է կուտակվել, բայց փորձեցինք այնպես անել, որ կրթական համակարգը սկսի մոտենալ աշխատաշուկային եւ գիտությանը եւ ըստ էության որդեգրեցինք Քերելինն էլ մասնակցել է այդ աշխատանքային խմբի աշխատանքներին, որդեգրեցինք ավելի շատ գերմանական մոդելը, որտեղ
մենք պետք է ոչ միայն ասենք, թե ինչ մասնագետ է պետք, այլ թե այդ մասնագետը ինչ հմտություններ պետք է ունենա եւ ուշադրություն դարձնենք հենց skillերին, ոչ թե անում դնենք ասենք քիմիկոս եւ իրան սովորացնենք հին բաներ, որոնք այսօր արդեն պետք չեն։ Այդ աշխատանքները կատարվում են եւ այս տարի ոնց որ հիմա ինստիտուցիոնալացնում ենք, այսինքն որևէ արդեն մշտական գործող կառույցի վրա ոչ թե աշխատանքային խմբի վրա ենք դնում այդ պարտականությունները, որպեսզի այդ աշխատանքը արդեն դառնա ամենօրյա աշխատանք որևէ գիտական եւ կրթական ինստիտուտի, հա, որը պետքա ամեն տարի ավելի լավացնի կրթական համակարգի պատվերը եւ այդ աշխատանքում բնականաբար պետք է սերտ համագործակցի, ես կասեի բոլոր ընկերությունների հետ, որպեսզի Հայաստանը այդքան մեծ երկիր չի, բայց կարելի է հասկանալ յուրաքանչյուր ընկերության պահանջարկը եւ փորձել այնպես անել, որ դա ապահովի։ Այդ աշխատանքը ընթացքում է, հույս ունեմ որոշ ժամանակ անց արդյունք կտա։ Ես ուզում եմ անցնել Դավիթին։ Որը նույնպես ռեպատրիանտ է, այսպես ասած, անի պես, ստացվում է միացնել հեռախոսը, բարձր տեխնոլոգիական միացնելու բան չկար, արդեն միացրեց։ Դավիթի հետ առաջի անգամ հանդիպել եմ 2016 թվականին, երբ ինքը աշխատում էր ամերիկյան Trello ընկերությունում, Twilio ընկերությունում, ներողություն, Twilio ընկերությունում, ու մոտ 10 տարի այնտեղ էր աշխատում, էլի ձայնային տեխնոլոգիաների ոլորտում, առաջատար ընկերություն էր եւ հանդիպումից հետո պատկերացնում եք 2016 թվականը, երբ բազմաթիվ վատ դեպքեր տեղի ունեցան Հայաստանում եւ այսպիսի տաղանդավոր պայծառ մարդու հետ շփվելուց հետո մտածում եմ ինչքան պակաս կա նման մարդկանց Հայաստանում ու ինչպիսին էր իմ ուրախությունը, երբ իմացա, որ Դավիթը որոշել է տեղափոխվի Հայաստան եւ ստեղծի իր ստարտափը ու ստեղծեց CRISP ընկերությունը, որը հիմա հայկական տեխնոլոգիական ստարտափ է եւ ունի 200 աշխատակից ամբողջ աշխարհում, որոնցից մեծամասնությունը Հայաստանում է, սակայն ունեն մեծ թիմ ԱՄՆ-ում, թիմի անդամներ Գերմանիայում, Դանիայում, Բուլղարիայում, Հնդկաստանում եւ այժմ նաեւ Բրազիլիայում։ CRISP-ը ստեղծում է խորը տեխնոլոգիա ձայնի, վիդեոյի եւ խոսքի ոլորտներում։ CRISP-ը առաջնորդել է արհեստական բանականության կիրառմամբ աղմուկի վերացման տեխնոլոգիան եւ ընդհանրապես ստեղծել է աղմուկի վերացման ծրագրերի կատեգորիան, որի արդիվ իրենք շատ հպարտ են եւ իհարկե մենք ենք շատ հպարտ։ Դավիթ, աշխարհը շատ արագ է զարգանում եւ կարծես տեխնոլոգիական ոլորտում որոշակի հնարավորության պատուհան է բացում Հայաստանի համար։ Մենք Հայաստանում պատմականորեն երբեք վերջնական ապրանքներ չենք ստեղծել, բայց հիմա կարծես CRISP-ի, PixArt-ի, SolarLearn-ի կամ CodeSignal-ի պատմությունները ցույց են տալիս, որ մենք լավ հնարավորություն ունենք Հայաստանում ստեղծել ապրանքներ, որոնք կօգտագործվեն ամբողջ աշխարհում։ Խնդրում եմ քո կարծիքն ասես այդ մասին։ Շնորհակալություն։ Եվ միանշանակ ես լրիվ համեմատ եմ այդ մտքի հետ, որ սա պատմական հնարավորություն է մեզ համար։ Ես պատմաբան չեմ, բայց ինչքան որ տեղյակ եմ, անցյալում մենք այդպիսի իրավիճակ չի եղել Հայաստանում, ամեն դեպքում այս տարածքում, հա, մեր պատմական, որտեղ մենք կարողանանք ապրանքներ ստեղծել եւ շատ արագ ապրանքներ ստեղծենք եւ այդ ապրանքները կարողանանք այնքան որակով լինեն, որ աշխարհի տարբեր երկրների քաղաքացիներ հաճույքով օգտագործեն այդ ապրանքները եւ այնքան մրցակցային լինեն, հա։ Ու բնականաբար դա տեղի ունենում տեխնոլոգիաների, ինտերնետի զարգացվածության պատճառով եւ բնականաբար նաեւ այն պատճառով, որ ինչ որ քանակի գիտելիք է եկել Հայաստան վերջի 20-30 տարվա ընթացքում եւ մենք կարողանում ենք այդ գիտելիքը օգտագործել եւ շատացնել։
Քրիսպից բացի ես նաև մի 8 ամիս առաջ մի venture fund ենք ստեղծել ընկերներով, կոչվում է Big Story, դա փոքր $10 միլիոն ֆանդ է, որը մենք ներդրում ենք հենց այդպիսի նոր գաղափար ստարտափների մեջ, շատ early stage ներդրումներ են կատարում, եւ մեր նպատակն է, մեր հիպոթեզն է եղել, որ հաջորդ մի քանի տարվա ընթացքում տենց 25 ընկերության մեջ ներդրում կկատարենք եւ արդեն 8 ամիս է անցել եւ մենք արդեն 8 այդպիսի ներդրում ենք արել, ինչը ցույց է տալիս, որ այնինչ տեղի ունենում Հայաստանում շատ խոստումնալից է, երբ ես նայում եմ այդ ընկերությունների, թե ինչով են նրանք զբաղվում, մենք ինչպես ենք ներդրում, մենք նայում ենք այդ փուլում, ոնց որ այդքան early stage-ը, որ մենք նայում ենք թիմին, ինչքանով է այդ թիմը խոստումնալից, ինչքանով է իդեան մեծ, հա, ստարտափի իդեան, կարող է այն դառնալ 1 միլիարդանոց ընկերություն մի օր, եւ արդյոք մենք passionate ենք, հա, այդ մտքի նկատմամբ թե ոչ, կրկոտ, այդ բառը մի քիչ ավելի լավ բառ է մեզ պետք, ինչքանով ենք կրկոտ այդ մտքի հանդեպ, այսինքն բավականին թեթև ենք վերաբերվում, բայց նաև իրականում շատ բարդ է մեզանից ինվեստիցիա ստանալ, so իմ համար այս բառը չգիտեմ հայերեն, բայց mind blowing է, ինչպես կարող ենք թարգմանել, խոսքով mind blowing է, ցնցող է տեսնել, թե ինչ տիպի ընկերություններ են ստեղծում, օրինակ մի ընկերություն ունենք մեր պորտֆոլիոյում, որ իրենք առաջին շուկան, որտեղ սկսում են, դա Հնդկաստանն է, նրանք ընդամենը 2 հոգանոց ընկերություն են եւ հնարավորություն են տալիս երկրորդ կարծիք ստանալ, բժշկական երկրորդ կարծիք ստանալ, հա, հիվանդանոցներին, այսինքն Հնդկաստանի հիվանդանոցներում իրենց համակարգն են դնում եւ միացնում են Ամերիկայի, Եվրոպայի բժիշկներին շատ հանրահայտ եւ ցանկացած պացիենտ, որը գնում է հիվանդանոց, կարող է երկրորդ կարծիք ստանալ, որը շատ լուրջ խնդիր է, ոնց որ բոլորին պետք է դա, եւ բայց ոնց որ պատկերացրեք Հայաստանում բիզնեսը շուկան դա Հնդկաստանն է, բժիշկները Ամերիկայից, Եվրոպայից եւ դա հայերն են անում, դա ընդամենը մի օրինակ է։ Այո, ես կարծում եմ, որ կան նախադրյալներ տեխնոլոգիական բում անելու եւ շատ հետաքրքիր է, որ Big Story-ն երբ որ ստեղծվեց, մեր ինվեստորներից մեկը, դա նույն CRISP-ի ինվեստորներից է, իրականում նրանք մեզ ասեցին կստեղծեք VC fund եւ խրախուսեցին դա անել։ Ես ասացի, իսկ ինչու եք դուք ուզում դա այդպիսի ֆոնդ ունենալ Հայաստանում։ Նրանք ասացին, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այստեղ բում է լինելու եւ ուզում ենք մեր մասնակցությունը ունենալ եւ բնականաբար ինֆորմացիա ունենալ, ստանալ եւ insider այսպես ասած։ So ինչի եմ այդ ամենը ասում, ես հստակ հավատում եմ, որ հաջորդ 10 տարում մենք հնարավորություն ունենք այդպիսի մեծ ցածկ անել այս ոլորտում, բայց բնականաբար մեզանից է կախված, արդյոք այդ ցածկը տեղի կունենա թե ոչ։ Իսկ ինչ վերաբերում է CRISP-ին, CRISP-ը ինձ թվում է շատ հետաքրքիր օրինակ է, որը բավականին կապ ունի այս խոսակցությունների հետ, որ մենք ունենում ենք այսօր։ Ինքը մի քանի պատմությունների, այսպես ասած, շատ կարևոր պատմություններ ունի CRISP-ը, ինչու CRISP-ը հաջողության հասավ։ Մի պատմություններից մեկը այն է, որ ինքը CRISP-ի հիմնադրման ոնց որ ակունքներում մարդիկ են, ովքեր, չգիտեմ, ամերիկյան փորձ ունեն, հա, ես Ամերիկայից նոր էի վերադարձել, բայց նաև Հայաստանում եւ գիտության այդ փորձ, այսինքն CRISP-ը գիտահեն ընկերություն է եւ մեր մոտ հենց այդ գլխավոր պրոդուկտը, ինովացիան հենց գիտնականների կողմից է արվել ու երբ որ մենք խոսում էինք սկզբից մտքի մասին, ես չէի հավատում բացարձակապես, որ դա հնարավոր է անել, որտեղ պատկերացրեք 5 տարի առաջ աուդիո ոլորտում Հայաստանում ոչինչ չկար ուղղակի, չկային ինժեներներ, որոնք միկրոֆոն են սարքել, ոչ մեկ չէր զբաղվում աուդիոյով, կային շատ տաղանդավոր մաթեմատիկներ,
ովքեր մի նոր կերպով սկսեցին խնդրի դրվածքը փոխեցին, լրիվ փոխեցին մեքենայական ուսուցման, machine learning եւ մաթեմատիկական ուղղության տարան եւ այդտեղ մեծ ինովացիա ստեղծվեց ու ես միջև հիմա զարմացած եմ ու չեմ հասկանում ինչպես է, որ Հայաստանի թիմը, որ արդեն 60 հոգի է, 60 հոգանոց գիտական թիմ ունենք մենք, կարողանում է ոչ միայն մի ինովացիա ունենալ, այլ անընդհատ ինովացիաներ ունենալ վիդեոյի, աուդիոյի եւ խոսքի ոլորտում եւ մենք անընդհատ հաղթում ենք, այսպես ասած, կամ առաջ ենք industry-ից, այսինքն ամենագիգանտ ընկերություններից, ինչպիսիք են Microsoft-ը, Zoom-ը, Google-ը եւ այլն։ So տաղանդը բնականաբար այստեղ կա, բայց եթե ուզում ենք հասկանալ, թե ինչպես անենք, որ այդպիսի օրինակները շատ լինեն, պետք է փորձենք հասկանանք ինչու դա տեղի ունեցավ, ինչու դա հաջողվեց CRISP-ում, ինչերի համադրություն էր եւ հասկանանք նաեւ ինչ կարող է պետությունը, կառավարությունը անել, որպեսզի ավելի այդ բումը, որ տեղի ունենալու, հաստատ տեղի ունենա, այլ ոչ թե ընդհանրապես մեր բանում լինի, մեր երազանքը լինի։ Դες օրինակ քեզնից մի հատ փոքր օրինակ վերցրել եմ եւ երբ որ նախարար դարձա, մտքովս անցավ, որ ինչքան շատ արտերկրից հայ ընկերների ներգրավեմ ու կարող եմ ասել, որ իմ տեղակալների մեջ կա մարդ, որը Ռուսաստանից է եկել, կա մարդ, որը Լյուքսեմբուրգից, մեր զբոսաշրջության կոմիտեի նախագահը Կանադայից է եկել, իսկն բնականաբար մարդիկ, ովքեր աշխարհի ամենաբարդ շուկաներում դարձել են լավ մասնագետներ, իրենց կոմպետենտությամբ գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա եւ այդպիսի մարդկանց ներգրավելը կամ հետ բերելը Հայաստան իրականում մեր ամենամեծ շանսն է։ Ինչ կարծիք ես դրա մասին։ Ես կարծում եմ դա հենց CRISP-ի օրինակի վրա էլ կարող ենք տեսնել, որ դա կարևոր էր, կարևոր է։ Ես պետք է ասեմ, որ վերջերս սկսել եմ նկատել, որ շատ իմ ընկերներ, դե շատ ընկերներ ունեմ ԱՄՆ-ում բնականաբար ու շատերի մոտ արդեն այդ միտքը, որ պետք է գան Հայաստանում ապրեն, ոչ թե որովհետև դա իրենց պարտքն է, այլ հայրենիքն է, որ ոնց որ կարևոր է, այլ որովհետև երբ որ իրան գալիս այստեղ այնքան էներգիա են ստանում այնց Հայաստանից, պետք է ամառը գան, ամառը ավելի շատ էներգիա են ստանում, չէ՞, պետք է նենց անենք, որ ամառը Ծիրանի սեզոնի։ Բայց իրանք տեսնում են մի բան, որ արդեն շատ ավելի քիչ է արտասահմանում, այդ էներգիան են տեսնում եւ իհարկե իրանց նաեւ այն որ իրանց հայրենիքն է, իրանց ընկերներն են այստեղ, շատ մեծ դեր ունի դա, բայց իրանք տեսնում են նաեւ հնարավորություններ, ինչը որ նոր է, դա նոր բան է, այսինքն ես կարող եմ ասել, որ եթե իմ ընկերներին կարող եմ ասել, որ եթե իրենք ստեղ չեն, արդեն իրանք կորցնում են, պետք է ստեղ լինել հիմա, որովհետև ստեղ է հնարավորությունները, ստեղ է այդ բումը, ու ստեղ իրականում կան շատ բաներ, օրինակ ես կարող եմ ասել, որ հայ ֆաունդերների համար, ստարտափների շատ բարենպաստ պայմաններ են այսօր Հայաստանում, որովհետև հենց նույն մեր ֆոնդը, ուրիշ ֆոնդեր էլ նույնպես կան, շատ ավելի հեշտ է իրանց համար fundraising անել, քան թե շատ ավելի մրցակցային ԱՄՆ-ում, Silicon Valley-ում եւ այլն, կան այդպիսի նախադրաններ, բայց ես կարծում եմ, որ միայն այն, որ մեր, չգիտեմ, մեծ փորձ ունեցող հայրենակիցները վերադառնան, դա հերիք չի, դա կարա լինի շատ մեծ խթան, բայց դա հերիք չի, օրինակ ես մեր 8 ընկերությունները, որոնց մեջ ինվեստիցիա են կարել, կարծում եմ հաստատ 7-ը Հայաստանում են ստեղծվել, կարծում եմ 7-ի բոլոր համահիմնադիրները հենց ստեղ ապրած, մեծացած, դրսում չապրած մարդիկ են, ովքեր արդեն շատ բան են տեսել ինդուստրիայից, աշխատելով Pixar-ում, տարբեր ընկերություններում եւ ոնց որ այստեղի տաղանդը արդեն կարողանում է դա անել, ու անպայման չի որ դրսից գան ու դա տեղի ունենա, պետք է դա կխթանի բնականաբար,
բայց տարբեր բաներ համադրություն պետք է լինի, օրինակ նույնը հենց գիտության մեջ մեր ներդրումները մեծացնելու տեսքով եւ եթե հնարավորություն կա կուզեի նաեւ դրա մասին զրուցել։ Անպայման, բայց ես ուզում եմ նախքան դա հարցնել հենց վենչուրային ինդուստրիայի մասին։ Երկար ժամանակ, կարծես թե առաջի վենչուրային ֆոնդը Հայաստանում ստեղծվեց 2013 թվականին, Granatus Ventures-ներ, ով տրամադրում էր սաղմնային եւ նախասաղմնային ֆինանսավորում, այսպես ասենք, մի քանի $100,000 ինվեստիցիա։ Հիմա կարծես կա մոտ 10, չէ, եթե չեմ սխալվում, էլի վենչուրային ընկերություններ, որոնք էլի տրամադրում են նախասաղմնային եւ սաղմնային ֆինանսավորում։ Մենք կառավարությունում մտածում ենք, որ մենք պետք է ստեղծենք այնպիսի միջավայր, որտեղ ընկերությունները կարողանան մի քանի ճանապարհով սերիա A ռաունդը փակել, որը ըստ էության մոտ մի 5-10 միլիոն դոլարի ներդրում է եւ դա անել առանց Հայաստանից դուրս գալու, որովհետեւ իրականում ես ինքս fundraising արել եմ եւ սերիան իսկապես շատ ծանր է, եթե դու Հայաստանից դուրս պետքա գնաս անընդհատ լինում էր, որ շաբաթվա մեջ 3 անգամ ինքնաթիռով թռնում էի տարբեր երկրներ վենչուրային ֆոնդերի հետ խոսելու։ Ինչ ես կարծում դրա մասին, արդյոք մենք պետք է ապահովենք այն, որ սերիա A-ն ընկերությունները կարողանան հեշտությամբ Հայաստանում փակել։ Սերիա B-ի մասին չեմ խոսում, որովհետև նույնիսկ անգլիական ընկերությունների 60%-ը սերիա B-ն փակում է Ամերիկայում եւ դա շատ նորմալ է, արդեն 50-100 միլիոն դոլարի ինվեստիցիաները, բարձր որ արդեն այդտեղ սիլիկոնյան հովիտը ինչ որ չափի մոնոպոլիա ունի, բայց սերիայի մասին ինչ կարծիք ես։ Միանշանակ ինձ թվում է մենք այդ զրույցները առաջ ունեցել ենք ու միգուցե ես ուրիշ կարծիք ունեի այն ժամանակ, քան թե հիմա կարծիքս միանշանակ փոխվել է եւ կարծում եմ, որ ունենալ Հայաստանում այդպիսի ֆոնդեր միանշանակ կօգնի էկոհամակարգին, ասեմ ինչու, նույն CRISP-ի վրա կարող եմ այդ օրինակը բերել ու նույն մեր այս ընկերությունները, որոնց մեջ մենք ներդրում ենք կատարել, իրենք մի կողմից կարող ես ասել պետք է շատ մրցակցային լինեն, որպեսզի կարողանան հետագայում մրցակցեն աշխարհի հետ, բայց ի սկզբանե ոնց որ քանի որ մենք ավելի մոտիկից ենք ճանաչում այդ թիմերին, մենք այդ պոտենցիալը իդեաների եւ թիմի շատ ավելի լավ ենք տեսնում, հա, մենք դրա համար վստահում ենք այդ թիմի ու օգնում ենք այդ թիմերին առաջ գնալ։ Նույնը կարելի է ասել, մենք նախասեղմնային փուլում ենք, այդ ներդրումը կատարում, pre-seed, նույնը կարելի է ասել seed ոլորտում, seed փուլում համարյա թե նույնիսկ այդ ոլորտում չկան VC-ներ, որոնք կարող են ներդրումներ կատարել, որտեղ այդտեղ 2-3 միլիոն դոլարի մասին է խոսքը արդեն, իսկ այդքան գումար ուղղակի չունեն մեր VC-ները։ Seed եւ Series A ոլորտում ես կարծում եմ շատ մեծ խթան կլիներ մեր խոստումնալից ստարտափների համար այդպիսի աջակցություն ստանալը, պարզա պետք է որակի բանը բարձր դնել ամեն դեպքում, բայց նույն CRISP-ի դեպքում ես կարծում եմ դա կօգներ, ես չեմ կարծում, որ ամբողջ ռաունդը պետք է փակվի Հայաստանում, բայց եթե կեսը գոնե ստեղի VC-ները կարողանան դնել, ահռելի օգնություն կլինի ամբողջ ռաունդը փակելու համար, մեծ վստահություն եւ աջակցություն կլինի, որպեսզի իրենք գնան արդեն երկրորդ մասն էլ իրենք անեն հենց նույն Silicon Valley-ից կամ Եվրոպայից։ Ես հիշում եմ, որ ինչ որ միտեղ, ասենք, երբ որ օրինակ իմ ստարտափը մրցակցում էր ֆիննական, իսպանական եւ ամերիկյան ընկերությունների հետ, ասենք ստարտափի համար եւս շատ կարեւոր է թե ինչքան արագ ինքը կարողանում fundraising անել։ Իսկ նույն տիպի ընկերությունները տարբեր միջավայրերում տարբեր արագությամբ են կարողանում fundraising անել եւ այստեղ ասենք լավ միջավայրում լինելը միանշանակ օգնում է, որպեսզի դու մրցակցային առավելություն ունենաս։ Կարծում եմ, էլի մեր McKinsey-ի հետ արած հետազոտությունների մեջ ֆինանսական սեկտորում ավելացնել վենչուրային կապիտալի հնարավորությունները դա կարևոր խնդիրներից է, որ մենք պետք է լուծենք, ասեմ, որ
անցած տարի կառավարությունը 2 ներդրումային ֆոնդի մեջ ինվեստիցիա արեց եւ հիմա էլ 3 venture-ային ֆոնդի մեջ դիտարկում ենք co-invest անելու գաղափարը, որպեսզի կարողանանք շուկան դարձնենք ավելի մրցակցային մի կողմից, որպեսզի, այսպես ասեմ, հերթ կանգնեն ոչ թե ֆաունդերները ֆոնդերի մոտ, այլ ֆոնդերը լավ հիմնարկների մոտ, հա։ Գիտությանը ես կանդրադառնամ, բայց Անին եմ ուզում վերադառնալ, Անի ջան, խնդրում եմ ինձ ասես, թե արդյոք համալսարանական գիտական հետազոտությունները հենց օրինակ քիմիայում կամ կենսաբանության մեջ կարող են պահանջված լինել ձեր տիպի ընկերությունների կողմից եւ ինչա պետք մենք շփվում ենք շատ ընկերությունների հետ, ասենք օրինակ ունենք հայտնի ամինաթթուների ինստիտուտը, որտեղ կան, ասենք, հազարավոր շտամեր, որոնցից յուրաքանչյուրը ըստ էության գիտական հայտնագործություն է եւ գիտեմ, որ նույնիսկ դեպքեր կան, որ ճապոնական ընկերությունները եկել են մի քանի հազար դոլարով առել են շտամեր, որոնցից սարքել են մեծ բիզնեսներ, հա։ Հիմա ինչա պետք է անել կառավարությանը, որպեսզի այդ տեղեկատվությունը կամ այդ հետազոտությունների մասին բիզնեսը շատ իմանա, որտեղ դրանից յուրաքանչյուրը ըստ էության բիզնես opportunity է, բիզնեսի հնարավորություն է եւ եթե կա լավ հայտնագործություն, պետք է գտնենք այն ճանապարհը, որ դարձնենք իրեն բիզնես։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ճիշտ ասած, չգիտեմ ինչքանով են հիմա մեր գիտահետազոտական ինստիտուտները իրանք իրենց արժև տենց խնդիրներ դնում։ Ինձ թվում է բիզնեսը ինքը պետք է հետաքրքիր նոր բաներ հայտնագործելու թեմաներով, առաջարկներով դիմի գիտահետազոտական ինստիտուտներին։ Մենք վերջերս հենց օնկոլոգիական պրեպարատի հետ կապված ԱՄՆ-ում տենց research-ի պատվեր արեցինք մի գիտահետազոտական ինստիտուտի, որտեղ բավականին հետաքրքիր քիմիկոսների ու գիտնականների թիմ կային, իրանք էլ են այդ ասում, որ մենք պատվերների պակաս ունենք, գաղափարների պակաս ունենք, այ եթե մեր ընկերությունների նման ընկերությունները կամ ուրիշ ինչ-որ գիտությամբ զբաղվող ընկերությունների, գիտության մեջ ինչ-որ նոր բաներ ստեղծող ընկերությունները կարողանան համապատասխան ինստիտուտներին առաջարկ անեն ու research-ի ֆինանսավորում անեն, այդ ժամանակ երևի թե ակտուալ կլինի այդ ամեն ինչը, իսկ կառավարությունը երևի թե պետքա ինչով կարող է օգնի կամ միգուցե կառավարության, չգիտեմ, մակարդակով լինեն այդ գաղափարները, թե ինչ եւ ֆինանսավորումը միգուցե, եթե դա մեզ է հետաքրքիր երկրի մակարդակով, միգուցե մենք անենք, то есть կառավարությունը անի այդ առաջարկները research-ների, որտեվ Հայաստանում եթե անկեղծ չգիտեմ, կան արդյոք տենց, նու բացի այդ ձեր ասածից կան արդյոք ինչ որ տենց գիտահետազոտական ինստիտուտներ, երևի թե չգիտեմ անկեղծ Զարմանալիորեն այո կան, այստեղ դահլիճում գտնվում է պետական ինստիտուտներից մի քանի ինստիտուտի տնօրենի տեսա արդեն, բայց մի հատ երկար անվանումով գիտահետազոտական ինստիտուտ ունենք, կոչվում է Բանջարաբոստանային եւ տեխնիկական մշակաբույսերի գիտահետազոտական ինստիտուտ պետական փակbaşıնետիրական ընկերություն, այսպեսի երկար, եթե երկի ճիշտ ասի, եւ այնտեղ ինքը պետական ընկերություն է եւ այնտեղ իսկապես ստեղծում են լավ պրոդուկտներ, հա, ասենք կան այնպիսի բանջարեղենի սորտեր կամ ոչ միայն բանջարեղենի, ասենք այդտեղ մշակաբույսերի սորտեր, որ թե իրանց համային, թե իրանց արտադրողականության մակարդակով շատ բարձր է, բայց այնպես է ստացվում, որ այդ գիտական ինստիտուտները առևտրայնացման խնդիր ունեն, չեն կարողանում շատ հաճախ պատմել աշխարհին իրենց արած հայտնագործությունների կամ իրենց ստեղծած սորտերի մասին։ Էկոնոմիկայի նախարարությունը ըստ էության հենց ինքն է պատասխանատու տեխնոլոգիական տրանսֆերի համար եւ այսօրվա համաժողովը ըստ էության մենք ոնց որ փորձում ենք մի սենյակում կամ մի դահլիճում հավաքել բիզնեսմեններին եւ գիտնականներին եւ այն մարդկանց, ում հետաքրքիր է բիզնեսը կամ գիտությունը եւ հիմա մենք փորձում ենք ստեղծել այն
խողովակը, pipeline-ը, որով տեխնոլոգիաները ավելի հասանելի կդառնան բիզնեսին կամ բիզնեսը կարողանա ավելի լավ պատմել իր կարիքների մասին, որովհետև առանց գիտության ներդրման բիզնեսի մեջ մենք ըստ էության կներեք արտադրության, բայց բանվորությամբ ենք զբաղվելու, այսինքն շատ ցածր մարժայով առանց որից էլ լրացուցիչ know-how-ի ապրանքներ ենք վաճառելու, ցածր տեխնոլոգիական կամ եթե նույնիսկ բարձր տեխնոլոգիական, այնուամենայնիվ տեխնոլոգիաները պարտքով ենք վերցնելու ուրիշներից, ինչը էլի մեր վրա թանկ է նստելու։ Ինչ կարծիքի ես։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ նմանատիպ մարդիկ կան եւ մեզ հետևում են, լսում են։ Աշխատել ենք մենք կոնկրետ սլավոնական համալսարանի հետ, այնտեղ անում են տենց research-ներ եւ նաեւ պետական համալսարանի հետ փոքրիկ, դեղարտադրության ինչ որ եւ բիոէկվիվալենտության, բիոհամարժեքության research-ների հետ ենք համագործակցել այդ երկու բուհերի հետ։ Այո, համաձայն եմ, գիտությունը բավականին մեծ դեր ունի բիզնեսի մեջ, որտեղ իրոք որ բանվորականի կվերածվի այդ ամեն ինչը եւ մենք մեր տեխնոլոգիաները պետք է ստեղծենք, մեր ունենանք, որտեղ իրոք այդ ամեն ինչը բացարձակ, չգիտեմ, երևի հայերեն ասեմ, բայց ձեռնտու չի լինի մեզ որպես երկիր եւ որպես բիզնես հետաքրքիր չի լինի։ Մենք ինքներս պետքա մերը ստեղծենք եւ ակնկալում ենք, որ այո, գիտությունը մեզ պետք է օգնի այդ հարցերում։ Ես մի հարց Գյորգիին եմ ուզում տալ նորից, տեսեք, երբ խոսում ենք համալսարանների մասին, դա իսկապես շատ կարևոր հարց է եւ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը իր երևի ամենագլխավոր անելիքներից մեկը համարում է բարձրագույն կրթության ժամանակակից դարձնելը եւ մրցունակ դարձնելը եւ այդ պատճառով 1-2 տարի առաջ հայտարարվեց ակադեմիական քաղաք ստեղծելու մասին, որտեղ պետք է ստեղծվի այն միջավայրը, որտեղ կլինեն ժամանակակից եւ մրցունակ համալսարաններ։ Տեսեք, այսպիսի օրինակներ մանավանդ արաբական երկրներում շատ կա, հենց նույն Կատարի օրինակը կամ Դուբայի օրինակը կամ Աբու Դաբիի բոլոր քաղաքներում այսպես ասենք էներգակիրների վաճառքից ստացած փողերը շատ ինտենսիվ դրվում են հենց համալսարանական կրթության զարգացման մեջ։ Դուք թերահավատարորեն մոտեցաք Հայաստանում այսպիսի բարձրակարգ համալսարաններ ստեղծելու հնարավորությանը, խնդրում եք ավելի մանրամասն պատմեք, թե ինչի վրա պետք է մենք ուշադրություն դարձնենք, որպեսզի իրականում այդ խնդիրը լուծենք, ոչ թե ձեռքերս թափտանք ու այդ խնդրը լքենք, այսպես ասած։ Thank you. Great questions. Do I need to explain to you that the places where I work actually do not function as intended? That we are mostly in a Muslim country, universities for girls whose parents did not allow them to travel abroad, and we create international environment. I don't think this is the case in Armenia. I also don't think it is quite possible, although everybody speaks about having national educational system, higher education and research national systems, at the same time as everybody speaks about globalization and interconnected world. So I really don't think it works that way as it used to be in the 19th and 20th century any longer. It works to some extent, because, well, look what's happening in the world. Even Europeans suddenly woke up to the reality of war. We are in a world war. It's quite strange discussing the bright opportunities, as if we were now in something like 1942 or 43, waiting, how it would turn out. Whether the European Union, it's a mighty organization. How mighty? The most important thing what I teach my students is to notice what is not there. Poland, yes, Poland is suddenly doing relatively well,
and Poland is not at war with Lithuania or Ukraine, although the capital of Lithuania, Vilnius, was transferred into this country from Poland in 1939. So the European Union can perform miracles. It can also fail spectacularly, and I'm not going to name names here. So what is happening right now is a major transition, even in Europe. One of the areas of failure is actually science and technology. So I taught for a while in some West European universities as an American. The question in the end of the lecture was, first of all, they're very silent. The students are very silent. It's not like in America, not like here. They say, come on, speak up. How to move to America would be the question. For most of French, many Germans, graduate students, how to get to graduate schools. About Qatar, let's talk not on the stage probably, so I can tell you a few other things, what you actually saw and how it functions. But on the other hand, yes, when you have a few $1 billion, I could give you a tour of the building, where I teach. It cost exactly $1 billion. You may expect to have it. So the question is, for Armenia, what if you don't have that $1 billion? What actually can you do? But is it feasible? I mean, is it worth to invest $1 billion? And will it pay it off? We're going to see in a few years, but in Armenia, should I say, you have to play with what you have. And in Armenia, you will have to make, very much like Abu Dhabi, you would have to think, why would anyone make this a destination? Again, very frankly, I once asked my colleague, who is a very prominent economist, he's now semi-retired, very famous, that's why I'm not going to name names, he's former senior economist of World Bank. I asked him to come to Armenia, he just asked me, is there access to the seaport? I said, no. I said, sorry, I'm not coming. There is nothing to discuss there. So what we usually forget, we all speak about high tech. We very rarely speak about low tech and what the rest of the population might be doing. All these people who are driving taxis here, who work in the bazaars, who are in informal economies here. How would you make this country attractive to a larger population, just the IT sector? Why would they come at all? It's quite difficult to get here. Well, I'm not going to name them. You can see borders with hostile countries from the balcony, from almost any direction here. Let's not pretend that they do not exist. They do exist. On the other hand, of course, there is this charming opposition rally. Yesterday I took a group of Russian tourists there who were very surprised at the behavior of both Armenian police and the opposition. And it's so un-Russian, as they would say. Today they moved there. So we were lucky, to see the last glimpse. Probably. So these kind of things, you must be inventive in finding things which actually speak to the place. Why would you like to move here? I don't think that university, or any large university, is going to be a viable opportunity anytime soon. Let's just count, you are the minister, you count the money. I can only just tell you, so what it works. If you need, I can help to recruit very brilliant people. They could come and speak many languages. But yes, without at least $500 million a year, it's not going to work, most of the time. So should we give up? No, of course not. So let's, as I suggested, so let's create those schools which would be attractive to children from both Armenia and probably the area around the region, because this place has. Armenians themselves don't see how attractive it is because it's like the air. It's safe. Or we spoke about women and diversity in general. Recently, let me give a more specific example. One of my colleagues
who is an anthropologist from Poland. And she looks very typical Polish, very blonde, let's put it this way. She came to Yerevan, stayed with me, and after 3 days, she said, I'm missing something. Said, in Chechnya and in Dagestan, and she worked a lot there, and so I'm routinely used to taking down women who are whistling as I pass by. In Georgia, cars stop by and say, "Девушка, девушка, поедем, покажу город." So it's also, in 3 days in Yerevan, nobody said anything to me. So I'm missing something. And second, I just took her. So what do I do, to show? Does Not it just the speak opposite. good of us or no? It's a safe and, how should I say, it's much more egalitarian. I can speak a lot as a sociologist about gender values here. Why Armenian army is a different kind of an army, precisely because these are not Chechens fighting in this army. They are technically savvy and they're much more disciplined, they're much quieter guys. So I took people to the neighborhood shop. There is, not far from the Mergelian Institute, which is in itself is a very sad, beautiful, glorious ruin. I hope it may be revived. But on the corner there is Rafi, who is a fishmonger. He's cleaning fish. You should see how he cleans fish. That's your low tech, high skill. He's a master in what he is doing. And by the way, he is also my best source of political advice. We should be looking broadly. So the very important thing is to see what we all see, but we don't notice, because it's right around you. It's like air. You start noticing there is no air only when there is no air, but it is here. I am very optimistic about Armenia, or relatively, let's say, optimistic. As you can see, I'm here. I live here, and I think it's doable. How doable? We need much more specific conferences, what needs to be done, but I already mentioned, we need schools. We need school teachers. We need schools at the world level, which we need schools of a very broad spectrum, not only doing something like IT and computers. We need people who would be able to repair electrical grid. We need men and women who can build houses. So I do experiments as a scientist. My experiments is doing remont. In Yerevan, I can tell you actually that it's very, very skilled and very good workforce which is here. We need to reproduce those skills. And it's done through schools. And then people would be coming from all over the world because it's a good place to be. Let me shut up on this. Ես ուզում եմ մի քիչ ավելի օպտիմիստիկ նոտաներով ավարտել այսօրվա զրույցը, որովհետև մեզ մի քիչ ավելի շատ էներգիա է պետք։ Եվ ելի ուզում եմ վերադառնամ Դավիթին, բայց իհարկե քննադատական խոսքի ակնկալիքով կառավարությունը անցած տարի կայացրեց իմ կարծիքով պատմական որոշում, համարյա կրկնապատկելով գիտության ֆինանսավորումը եւ խոստանալով ապագա մի քանի տարիների ընթացքում էապես ավելացնել եւս մի անգամ կրկնապատկել եւ կարծում ենք որ գիտության մեջ ներդրումները պետքա լինի մեր ամենակարևոր ներդրումներից մեկը, մի քիչ ավելի կարևոր քան ճանապարհ սարքելը կամ կամուրջ սարքելը եւ հիմա մենք լսում ենք որ այն մարդիկ ովքեր մի տարի առաջ մեզ սեղմում էին, որպեսզի մենք ավելացնենք գիտության ֆինանսավորումը, հիմա իրենց ձայնը բարձրացնում են ավելի շատ այդ ֆինանսավորման արդյունավետությունը բարձրացնելու հարցով։ Ես գիտեմ, որ դու շատ մոտ հարաբերություններ ունես Գիտուշ խմբի ժողովրդի հետ, ես ինքս էլ, բայց շատ լավ կլիներ, եթե ասեիր, թե բացի այսպես ֆինանսական ներարկումից կառավարությունը ինչ պետք է անի կամ ինչ ձևով պետք է ուղղորդի այդ միջոցները, որպեսզի մենք արդյունքում ստանանք այն, ինչ մեր երկրին ավելի շատ է պետք։ Ես օրինակ հիշում եմ, որ երբ որ օրինակ 40-ական թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգները ստեղծեցին միջուկային զենքը, իրենք ստեղծեցին գաղտնի ծրագիր Manhattan Project-ը, որի
ղեկավար նշանակեցին գեներալը վերցրեց գիտնականի Ռոբերտ Օպենհայմերի, ստեղծեցին թիմ, ստացան կանաչ լույս ամեն ինչի համար, անվերջ փող եւ 4-5 տարվա մեջ հասան իրենց արդյունքի։ Հիմա մենք ըստ էության մեր առջև չենք դնում այն թիրախները, որոնց ուզում ենք հասնել, այլ ընդհանուր առմամբ կարելի ասել ջրում ենք բոլոր սնկի սերմերը, փորձելով տեսնել, թե որ սունկը ավելի լավ կաճի։ Ինչ ես կարծում, դա ճիշտ է, թե մենք այնուամենայնիվ պետք է ամերիկյան մոդելի որոշակի նախագծեր իրականացնենք այն ծրագրերի համար, որոնք մեր երկրի համար գերկարևոր են։ Շնորհակալություն, ինձ թվում է շատ լավ կարևոր հարց է այսօրվա համար, քննարկելու համար։ Նախ ուզում եմ լրիվ համաձայն եմ, որ դա պատմական որոշում էր եւ մենք շատ ուրախ ենք, որ այդ ավելացումը եղավ եւ դա միանշանակ ճիշտ քայլ էր։ Ես ուզում եմ ասել, որ ասենք տասնամյակների անընդհատ կրճատումներից հետո սա ոնց որ կորը վերև տանելու առաջի քայլն էր։ Այո, առաջի քայլն էր, ինձ թվում է պետք է շատ չողոքեվորվենք, որովհետեւ պետք է շարունակել։ Գիտնականների միջադեպ ոնց որ թե մի քիչ ողջավորված են։ Դե ես կարծում եմ, որ ինքը միանշանակ դրական ալնելու եւ իմ ասած այն է, որ պետք է շարունակել, հա, ինքը ընդհանրապես առաջի, այսպես ասած, baby step էր, այդտեղ ճիշտ ուղղությամբ։ Տեսեք, ես գիտուժի հետ այո շատ մոտ եմ, իմ համահիմնադիր Արտոն հենց գիտուժի համահիմնադիրներից է, մենք շատ շփվում ենք եւ ունենք տեսլական։ Տեսլականը բնականաբար հենց այն է, որ ինչպես անել, որ CRISPR ավելի շատ լինեն, հա, Հայաստանում, եթե մենք գնում ենք, փորձում ենք հասկանալ ինչու CRISPR եղավ, բնականաբար ամենակարևոր բաներից մեկը այն էր, որ կային գիտնականներ, ովքեր շատ մեծ պոտենցիալ ունեին, հա, այդ պոտենցիալը հետո ճիշտ ուղղորդվեց, ճիշտ օգտագործվեց, բայց ինչպես անել, որ շատ գիտնականներ լինեն եւ այդ գիտնականները այնպիսի նորարարություններ ստեղծեն, որոնք ոնց որ ինդուստրիայում պետք են, հա։ Ընդհանրապես, եթե նայում ենք research, ընդհանրապես գիտության մեջ ներդրումներին աշխարհում, գիտությունը տարբեր ճյուղեր ունի, չէ՞, ասենք կա fundamental science, կամ basic science, կա applied science, կամ R&D, այսպես ասած, որը ավելի մոտիկ է բանին էկոնոմիկային, հա, արդյունաբերությանը։ Եթե այտենց պատմականորեն նայենք մեր Հայաստանում, երբ որ սովետի փլուզումից անմիջապես հետո շատ մեծ պոտենցիալ ունեցող գիտական ենթակառուցվածք ունենք, որը համ basic research-ներ ապահովում, բայց նաև շատ լուրջ R&D էր ապահովում, այսինքն շատ գիտահետազոտական ինստիտուտներ կային, որոնք բարձր որակի ապրանք էին տալիս, բայց ինչ եղավ հաջորդ 30 տարվա ընթացքում, պետությունը չդրեց խնդիրներ այդ ինստիտուտների առջև, չէ՞, իսկ եթե դու չես դնում խնդիրներ ինստիտուտների առջև, իրանք քիչ-քիչ սկսում է ֆոկուսը վերանալ, հետո ֆինանսավորումը կրճատվեց եւ այն մասը գիտության, որը հենց R&D-ով էր զբաղվում, սկսեց վերանալ, հա, ու մնաց կամ քիչ է էլի մնացել, հա, շատ քիչ է մնացել ու մնացել է այն մասը, որ ավելի basic research-ով է զբաղվում, որը շատ կարևոր է նույնպես։ Օրինակ, եթե ես CRISPR-ի վրա պրոյեկտ եմ, մենք ունենք 60 հոգանոց գիտական թիմ, ու մենք անընդհատ ամեն ամիս գնում իրանց ասում ենք, թե որոնք են ամենակարևոր բաները հիմա, դա այդ R&D-ն է, եւ որոնք են կարևոր բաները մի քանի տարուց մեր ընկերության համար։ Եթե այդ երկուսից որևէ մեկը չանենք, մեր ընկերությունը մահանալու է մի օր։ Բայց եթե նաև այդ պրիորիտետները չդնենք ու չասենք, որոնք են բիզնես խնդիրները, էլի կգնան ինչ որ այդ ոնց որ այդ ծնկերը, ինչ որ ամեն մեկը մի բան կորոշի, որ կարևոր է եւ ոչ միտեղ չենք հասնի։ Ես կարծում եմ, որ դա է տեղի ունենում հենց Հայաստանում ու պետությունը պետք է խնդիրներ դնի, հա, օրինակ ձեր նախարարությունը երևի ամենալավ տեղում է գտնվում, որպեսզի տեսնի, թե որոնք են տարբեր ոլորտներում պրիորիտետները, մեր զարգացման պրիորիտետները, եւ այդ խնդիրները բերի դնի
ինստիտուտների առջև եւ նաեւ ֆինանսավորումը ապահովի, հա, ասի գրանտերի միջոցով եւ այլն։ Եվ եթե չկա ֆոկուս, ոչ մի արդյունքի չենք հասնելու, էլի։ Հենց այդ ֆոկուսը պետք է գա մեր կարծիքով պետք է գա պետությունից։ Օրինակ, եթե վերցնում ենք Ամերիկայի, թե ինչպես է գիտությունը ֆինանսավորվում, այնտեղ 25%-ը գնում է basic research-ին, 75%-ը գնում է R&D, ու այդ տեսլականը, թե ուր պետք է գնա Ամերիկան, միշտ ոնց որ շատ անընդհատ հաղորդակցվում է, հա, դրա մասին։ Նույնը Սինգապուրում իրենք 20 միլիարդ դոլարանոց բյուջե ունեն կարծում եմ այս տարի, եւ ամեն 5 տարին մեկ իրենք գալիս ասում են սա են մեր պրիորիտետները, հա, մեր պետությունը այս հարցերով պետք է զբաղվի հաջորդ 5 տարի։ Այսպիսի խնդիրներ ունենք մենք, օգնեք մեզ այս խնդիրները լուծել։ Եվ այդ կոնտեքստում ինչու եմ ասում, որ այդ աճը անցած տարվա շատ կարևոր, բայց նախնական քայլ էր, որովհետև ըստ մեզ պետք է այդ բյուջեն 4 անգամ ավելի մեծ լինի, այդ 3x-ը պետք է լինի հենց R&D-ում, եւ այդ խնդիրները պետք է գան պետությունից։ Շատ շնորհակալություն, ճիշտ ասած, երևի էկոնոմիկայի նախարարությունը, երևի չէ, հաստատ էկոնոմիկայի նախարարությունը շատ բան ունի անելու այստեղ, եւ իհարկե ես ընդունում եմ այս արտահայտը։ Դե ինչ ընկերներ, ինձ թվում է, եթե գործընկերներից ինչ-որ մեկը որևէ ավելացնելու բան ունի, սիրով կարող եմ 1-2 րոպե, պարոն Զորյան։ Սիրով, այս վերջին գեդին անդրադառնալով մեկ հրավերի դեպ գնանք հետը։ Շիտակ է, որ գարավարությունը բավական թեր ունի ասոր մեջ լա բյուջեի իմաստով, ֆոնդերի իմաստով, բայց քիդական հարցը կամ հարցելու լուծման պետքերը դժվար է, որ գարավարությունը, օրինակ Ամերիկայի մեջ ու շերգիներու մեջ գոկտակորձեն industry-ին, գոկտակորձեն պետքերը հասկանալու միջոցներ, գնեն զանզան հանդիպումներ, ժողովներ, ուրգե պետքերը կստեղծվին, գայավոր ընկերությունները գհրավիրես եւ տեսնաս հաջորդ շրջանի պետքերը ինչ են, եւ անոր հիման վրա է որ գայավարությունը գսե որ այո, ասոնք նախաբադություն են եւ եկեք ասոնց ֆանդինգը տանք։ Բայց այս ամենը ինձ համար գիտությունը դեղական հարցը չէ։ Գիտությունը գլոբալ հարցը է։ Աննորարությունները, որ մենք պիտի ունենք, դեղական շուկայի համար պիտի չնենք։ Նույնիսկ Հայաստանը մեծ երկիր մլալ գրգին գիտությունը, նորարարությունը, տեխնոլոգիան բանը որ մեծ շուկայի համար կստեղծես։ CRISPR չենք ստեղծել կամ սինապսիս չենք ստեղծել դեղական շուկայի համար, կստեղծենք մեծ։ Անորմալ պետք է տեսնենք թե մեծ շուկայի պետքերը ինչ են։ Այդ մեծ շուկայի պետքերու համեմատ ունենք մեր ֆանդինգը եւ գիտությունը պատրաստենք եւ աշխատենք դեպի գլոբալ հաջողություն։ Նույնպես մեր ընկերությունները, մեր նոր ստարտափերը դեղական շուկայի համար չենք ստեղծել ստարտափերը, կսկսին դեղական շուկային իրենց առաջին ադատրանքը դեղական շուկայի համար են, բայց հաջողությունը գլոբալ շուկայի մեջ է։ Անորմալ է որ պետք ունենք մենք acceleration-ի պրոգրամներ, գաժեհոսի շերը գավարչյան գոմե ասպարակային տեխնոլոգիայի նախարարությունը։ Հայկական virtual գամուջ ծրագիրով, որոնց հետ մենք կոզակցենք Սիլիկոնյան հովիտի մեջ, HBU Silicon Valley-ին գուդա պետք եղած ծրագիրը training-ի տասներու, անցյալ դարի 15 հատ ստարտափ Հայաստանեն, virtual գամուջի միջոցով Սիլիկոնյան հովիտի մեջ իրենց տվինք գլոբալ մեծնալու գայությունը, acceleration կոչենք ասի, արագացումը, ոչ incubation-ն է, ոչ սկսնելու շրջանն է, այլ acceleration-ն է։ Հիմա այսօր խոսենք 4 հատ ստարտափ կա, 4 ստարտափի CEO-ներ, նախագահներ, որոնք կգտնվին Սիլիկոնյան հովիտի մեջ, նույն այս virtual գամուրջի ծրագրով, եւ հոն HBU Silicon Valley-ին իրենց պետք եղած գիծի մեջ դրած է, դրե պրոգրամացանի մեջ acceleration-ը կստանան։ Ասամեն ինչու գսեմ։ Սելու համար որ այս մեծնալը եւ գիտության, եւ ընկերություններու փորձին եւ այլն միշտ global պետք է մտածենք։ Եվ պայպարտությունը ունենք մենք որպես հայացք global մտածելու։ Կամ մեր հասկը սահմանված չէ միայն մեր հողի շուրջ, մեր հայրենիքը գուզենք զորավորը լա, հզորը լա, բայց մենք ունենք շատ մասնաճյուղեր globally։ Մեր 3/4 ժողովրդին կգտնվի աշխարհի 4 կողմը։ Իրենց լավագույնը օգտագործենք մեր Հայաստանի բարգավաճման համար։ Շնորհակալություն։
Շատ շնորհակալություն, ես ուղղակի այս վերջի թեմայի վերաբերյալ ասեմ, որ իմ կարծիքով ճշմարտությունը էլի մոտավորապես մեջտեղում է գտնվում, որովհետև կան նաև մեր փոքր խնդիրները, որոնք պահանջում են ամենակիչը basic research, ասենք ընկերությունների արտադրողականության աճը կամ օրինակ կոմունիկացիաների ապաբլոկավորման էֆեկտը, դա եւս ասենք հետազոտությունները եւ այս տիպի շատ հարցեր կան, կամ ասենք անջրդի հողերում, ասենք հարմար ցորենի սերմեր ստեղծելը եւ այլն։ Այնպիսի խնդիրներ կան, որոնք իսկապես մեզ էլ են պետք։ Ճիշտ է, ասենք մենք աշխատում ենք ամբողջ աշխարհի ճիշտ է գիտությունը ամբողջ աշխարհի համար ստեղծելն է, բայց նաեւ մենք ունենք մեր փոքր լոկալ խնդիրներ են նաև, որոնք եւս պետք է լուծել ու դրանք եւս արդյունք են տալիս։ Շատ շնորհակալություն այսօրվա քննարկման համար, հարգելի ընկերներ, իմ կարծիքով շատ լավ բաներ խոսվեց, մեծ խնդիրներ դրվեց եւ կարծում եմ մենք մեր գործընկերները մեծ քանակի տնային աշխատանք ստացանք այսօրվա խոսակցությունից եւ հուսով եմ, որ հանդիսատեսը, լսողները եւս հաճույք ստացան այսօրվա խոսակցությունից։ Շնորհակալություն։